Բարև ձեզ, բարի երեկո ձեզ, ոնց եք, մի հատ ես էլ շերան եմ, երբ որ մեր էջերից մեր access-ը այսպես ասած արգելափակում են, այսօր լիքը խոսալու բան ունենք, I'm sorry, ուժ լայվի համար ներողություն, բայց ուրիշ ձև հնարավոր չի, Okay, սկսենք օրվա առաջին մասից, շատ մերսի, որ միանում եք, Voilà, մեկ վարկյան, օրվա առաջին մասը Երևանից, այ այսպիսի ատյանքներ ուներ, Հունարենը հայերեն չի, ես սա հատուկ դնում եմ իմ լայվը նայող թավիշների համար, ովքեր իրանց էշ արևին, ինչ որ տենց նայում են իմ լայվերը, ինչ որ տենց բարդ կոնցեպտները չեն կարողանում հասկանալ, հետո բարդ բարերը դնում են կոկոլ պրիկոլի բերանը, ինքը տենց հիմա լայվերը անում, ուրեմն այ երեկվա իմ լայվինի շարունակություն, Հիմարագույնը գերագույն գլխավոր, լայվ էր մտել, ինչ-որ ազգի հոգեբանություններ իր արևին, շտկում իր արևին, որ տենց պատմահոգեբանական ենթագիտակցությունս բարդ բարեր էր օգտագործում, որից ինքը տեղյակ չի, ինքը որտեվ իր այդ համակարգերը հոգեբանական ենթագիտակցական, առհասարակ ասեցի, որ ինքը 10-ով չի կա, սա էլ Այս էլ է 10-ով չիկության տեսակ, ու ես ներկայացրեցի ձեզ, որ բռնապետիզմի մի շատ այսպես հսկայական էլեմենտ կայանում է նրանում, որ բռնապետը իր անձով հիացած իրանցի ջանին փքված ուռած նաև բնականաբար այդ փքվածություն ուռածությունը թողարկվում է վախից առաջացած ադրենալինով իր օրգանիզմում, քանի որ բավականին շատ մեծ թվով հանցագործություններ, որ նա կատարել է, հանցավոր արարքներ, դրանց լուսաբանմամբ են զբաղվում շատ լուրջ եւ ունակ ընդդիմադիր ուժեր, որոնցից ինքը տակն է անում ու Քաչնազարի պես երբ որ անտառ մտնում ու կյանքում անտառում մենակ չի եղել վախից տակն է անում, ինքը ձայնը գլուխը գցած սկսում է երգել Բայց բռնապետի դեպքում ինքը շատ ավելի ողբերգական է, քան Քաչնազարը, թե Քաչնազարը երգում է անտառում ու անտառի կենդանիները իմունիտետ ունեն իրանց ինստինկտերով ու դիմակայում են այդ իրանց ուղեղի այն համապատասխան են process-ին, որը կատարում է Քաչնազարը, հա, ու կարող է եթե ջղայնան անել, արջագելա բանել, եկել մի հատ կուտ են իրան, այդ ձենին չեն նայի Մեր հասարակությանը պարտադրվում է ենթագիտակցական մակարդակով անկալել որ կոկոլը փրկիչ է, ու ես հատուկ նշեցի, եթե ինքը ասում է ես Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն եմ, ես դες ասում եմ դիմակ հակնել այս կոմենկոմ, մենք պետք է դրա հակադարձ ուրեմն ֆոնը տրամադրենք, որպեսի ինքը չարմատավորվի մարդկանց մտքերում, որովհետև դա ժողովրդավարությանը հարիր չէ, անձի պաշտամունքի ժամանակներում չենք ապրում, համավարակ ամբողջովին իր հանցանքն է, համավարակի այն գործընթացը, որ մենք ունենք խայտարակ ցուցանիշներով, այսօրվա վարակվածների թիվը 713 էր, մահերի թիվը աճում է, եւ նա պետք է դեռևս պատասխան կրի այն ամենի համար, որը ինքը կատարել է, եւ ինքը Իմանալով, որ այսօր Միքայել Մինասյանի հերթական տեսանյութներ ուրեմն սպասվում իրեն, բարձում է իր մամլո խոսնակի խորհրդով, այդ աղջիկը իրոք she's not okay, ինձ թվում է ցանկացած մեկ, ով աշխատում է իր հետ, is not okay, դա նորմալ չի, նախ նացիստական դեմքի արտահայտությունը, չգիտեմ, այդ ընդհանուր ԿՊԻ կնանիք, ունեն տենց թարախագույն արտահայտություն դեմքներին, հոգեբանորեն դա ճիշտ չի աշխատում, Մյուսը ինքը իր անունը սկսեց բարձրախոսներից, ըստ այդ իր տված այդ մամլո խոսնակի խորհրդի, ամբողջ խոսափողերից, քաղաքով մեկ, այդ ձայները, ես այս ռոլիկը որ դրել եմ, սա Հունաստանից տիպիկ Հունաստանի առավոտ է, ճորեքշաբթի, շաբաթ, ուրբաթ, սա լսվում է բոլոր ճանապարհներին, այսինքն այսօր Կոկոլի երբ որ այդ հիմարությունը միացրել է 100% Հայաստանում Հունաստանի դեսպանին երևի տես նոստալգիա է կապել իրան թվացել են Աթենքում արտնանում որովհետև նման տխմարությամբ փողոցներում զբաղվելու իրավունք ունեն հնավաճառները այ այս ռոլիկի մեջ
Հինավուրց աթենքի հինավուրց մոնաստիրակի ճանապարհով քշում է կուզովը բաց մի հատ այսպես ամենագնաց, որը բոլոր խանութ պաններին, չգիտեմ, այնտեղ տներ ունեցողներին եւ այլնին, պատմում է, բացատրում է, որ ինքը պատրաստ է ընդունելու ցանկացած հնացած ապրանք, այն մեր 90-ականների ժավել ծախողներն են, մեղր, չգիտեմ, դանակ մկրած սրային բաներ, բայց այդտեղ ասենք հատուկ այտենց մեքենայի մեջից ցենց ռուպերով են գոռում, ու մենակ իրանք ասենք աթենքում դու ինչ որ տենց ինչ որ ժամանակ ստեղ ապրելուց հետո քո մոտ իմունիտետ է տենց առաջանում, դու այլևս այս ձեներին նույնիսկ բանը չես տալիս, էլի ռեակցիա չես տալիս, դու ոչ մի բան չես զգում եւ այլն, ուրեմն ինքը այս ասոցիացիաները ստեղծեց հնավաճառի պես, իր հնացած 90-ականների հիմար մոդելավորումը լևոնիզմի, իմ համար դա էդ էր նշանակում, հնացած ապրանք էր, ինքը զանց ուզում էր հավաքեր, ինքը չի հասկանում, որ հին ապրանք չի մնացել քաղաքական դաշտում, հնություն այլևս չի մնացել, մեր երկիրը չի հանդուրժում իր պես հերթական պոպուլիստ, դավադիր, դավաճան, որևէ էակի գործունեություն, ու սա շատ էժան շոուի էր, էժան շոուի անունն է, ես ամեն ինչ ճիշտ եմ արել, մեղավորը դուք եք, կարծես թե երևի սրա հաջորդ սերիան այս շաբաթ ինչ է լինելու Նիկոլ, ռուպերով դուրս ես գալու փողոց ու ասես, որ ժողովուրդը հրաժարական տա, Աղապի μου, σε παρακαλώ, δεν μπορώ να συγκεντρωθώ. Ευχαριστώ. Ռուպերով դուրս ես գալու, ասես թող ժողովուրդը հրաժարական տա, Էսա ձևը հիմա, այս ամեն ինչը, հիմա ես դες հոգեբանորեն բացատրեմ ինչ է կատարվում, կոչվում է մեղքի զգացողություն, որը իրան չի լքում, որովհետև մենք ունենք համավարակի խայտարակ իրադրություն, որը միակ պատասխանատուն Նիկոլն է ու դրա մասին մեռանք ասելով։ Ինչքան էլ ճշմարտության վրայից դուք կառավարական շենքում ձեր գործելավոճի համար նախատեսված պայմանները խախտելով դուրս գաք եւ պետական ռեսուրսը վատնելով գորգրակ բարձր եւ նշեմ նաեւ որ շատ բարձր են գորգրում այս օրերին ձեր ֆեյքերը մեր էջերում նշանակում է դուք ֆեյքերի համար դեռևս գումար ունենք բայց արտակարգ իրադրության պայմաններում մարդկանց իրենց ամբողջական կորուստները փոխհատուցելու գումարներ չունենք Դուք շարունակում եք այն գիծը, որ դուք ամեն ինչ ճիշտ եք արել, ինչը իրողությանը, իրականությանը չի համապատասխանում։ Եվ չի նշանակում, որ դուք կարող եք մեկ վարքյան, sorry, բարձր գոռալով գնալ ու մարդկանց բերման ենթարկել ու այսպես սարսափազդու բաներ իբր թե երկրում վարչապետը չգիտեմ ով է։ Դա շատ սխալ գաղափար է եղել, այդ աղջիկը երևի ոչ մի բանի փորձ չունի, առհասարակ մամլո խոսնակներին գործից անի կնգադիր պրծնեն կամ մայրամիկին դիր, չգիտեմ։ Դուք մասնագետ մարդկանց ապրիորի չեք կարողանում դեպի ձեզ գրավել, որովհետև դուք ապիկարների իշխանություն եք։ Այսօր առավոտյան դրան հաջորդեց ուրեմն Դավիթ Շահնազարյանի հայտարարությունը, հարցազրույցը շատ հետաքրքիր, որը ես ուղղակի աղաչում եմ ձեզ բոլորիդ նայել, որովհետև շատ պարզ ձևով ներկայացված է տվյալ իշխանության դավադիր գործունեությունը Ալիևի կլանի հետ եւ ի վերջո Միքայել Մինասյանի տեսանյութը, դրանք բոլորը ապացույցներ են, դրանք բոլորը խոսում են անձինք, խոսում են ընդդիմախոսներ որոնք օրակարգային մեծ թափ են ստանալու ամբողջ ընդդիմադիր դաշտից, որոնք փաստարկված են, ի տարբերություն փողոց փակոցի, ի տարբերություն դմդմփուի օրերի, այստեղ ներկայացված են հստակ փաստարկներ ապացույցներով, եւ ինչպես նշել եմ նաեւ մեկ Հայաստան կուսակցությունը, որը կոնկրետ իրավաբանական թիմ է աշխատացրել, որոնք կորոնավիրուսի հետ կապված տվյալ վարչապետի ուրեմն գործունեությունը ամբողջովին դրել են եւ քրեական տարերը առանձնացնելով դիմել են համապատասխան մարմիններին, ինչքան ուզում է բարձր գոռա, ես չեմ հասկանում, ինքը ամբողջ երկրին ուղարկելու է բանտ, ինչ անելու ինքը։ Ինչով է մեզ ինքը վախացնելու, ինչ իրավունք ունի առհասարակ ինքը մեզ վախացնելու։ Ու հիմա ուզում եմ ձեզ կարդամ, այդ իր վախի չափման միավորը, ես բոլոր քաղաքացիներիդ ուզում եմ կարդալ, որ ոչ մի արտակարգ իրադրություն Ոչ մի հայտարարություն, ոչ մի նախաձեռնություն, որ հիմա իրականացնում է կառավարությունը, ինչը ֆունկցիոնալ երևույթ է, չի ազատում Նիկոլ Փաշինյանին պատասխանատվություն կրելու ինստիտուտից։ Սա ժողովրդավար երկիր է, եւ իրենք չեն կարող արտակարգ իրադրություն երկարացնելով խուսափել այդ պատասխանատվությունից։
Եվ ես ձեզ բերելու եմ օրինակ մի երկրի, որը սիրում է անընդհատ ցիտել ոչ միայն վարչապետը կորոնավիրուսի զարգացման օրերին, երբ որ ամեն ինչ փակել էր պետք, այլ վերջերս իր տիկինը հերթական այսպես գաջապատման ինտերվյու էր տվել, գաջ էր քսում իրանց կեղտերի վրա, ինձ թվում է թե խողովակները չմաքրես, չվերանորոգես վրայից պրոստը sense գաջ քսես, սաղ անցնելու է, ինքը մի շատ հիմար միտք արտահայտեց, ինքը հիմար միտք է օբյեկտիվորեն, ասեց որ հայերը եւ իտալացիները հին ազգեր են, հին ազգերը ոչինչից չեն վախենում եւ իրենց վարքագծում օրենքի չեն ցանկանում ենթարկվել, հա ինքը ժողովրդի վրա է գցում իտալացիների անուններն էլ է տալիս, իբր թե հին ազգերը այդպիսին են, դրա համար իրանց կառավարության ճիշտ արած քայլերը, որտեղ իր միակ սխալը կարող է լինել կորոնավիրուսի օրերին բուկլետներ բաժանելը, բայց այնքան էլ չէ, հա, տենց մաքրվելով sense այդ ամեն ինչից որ այդ հին ազգերին դժվար է հնազանդեցնել, դրա համար իրանց պետք է այսպես, sense, հա, ես դիմակ եմ հակել, եկել եմ ինտերվյու եմ տալիս, իմ աղջիկը դիմակ է հակնում, նկարվում, այս դիմակով եմ նկարվում, ոչինչ, որ 3 ամիս ուշ են իրանք դիմակով նկարվում, ու ամբողջ ազգն էր իրանց հուշում, այն ազգում ինքը անվանում է հին եւ օրենքի չենթարկվող ու իր մարդը, իր գեղցի խոս խանձող մարդը, որ այս տարի նոր սովորել է, այն էլ մեծ հարցականի տակ, անձեռոցիկից օգտվելու կանոնները, դանակ պատարակաղից օգտվելու կանոնները դուրս են գալիս ինչ որ վարքագծի եւ հիգիենայի կանոնների մասին լեկցիաներ են կարդում մինչ այդ ամբողջ ազգը դերևս հունվար որոշ մասը փետրվարին մարտին ապրիլին մայիսին արդեն գոռալով Մարդիկ արդեն իրենց հուշում էին, որ արտակարգ իրադրությունը պետք է արտակարգ իրադրություն լինի, դիմակը պետք է դիմակ լինի, եւ մարդիկ դիմակներով էին, հերիք չի։ Մի հատ էլ ընդդիմադիր ուժերը, որոնք իրանց անոնիմ կաներում իրանք գրում են, հայտնի ուժերը, հայտնի դավադիր ուժերը, նախկինների բանդաները sense բաներ են գրում, այդ նախկինների բանդա կոչվածները, որը ամբողջովին սին արտահայտությունը նման բան գոյություն չունի, որտեղ բանդաներ էլ գոյություն չունեն, նրանք ընդդիմադիր քաղաքական ուժեր են, արտախորհրդարանական եւ ներխորհրդարանական, ներկայացրել էին ծրագրեր Կորոնավիրուսի դիմակայման համար, եւ քանի որ համաճարակ եւ քանի որ համավարակ է ամբողջ ազգը պետք է միաբանվի, բոլոր ռեսուրսները պետք է միաբանվեն, իրանք չցանկացան դա անել, որովհետեւ իրանք տեր եւ Տիկին Ալիևներն են Հայաստանի, ինքը այդ հին ազգի անունն էր տալիս։ Ես իր արգումենտը քանդեցի, փշրեցի քլունգով, որովհետև եւս երկու հին ազգեր, օրինակ չինացիները եւ հույները, ժամանակին ճիշտ պայմաններում, ճիշտ ձևով դիմակայեցին այդ ճգնաժամին եւ շարունակում են դեռևս դիմակայել, գումարած դրան գիտական մեծ ներուժ են ներդրել, որպեսզի համապատասխան լուծումներ, բուժումներ եւ այլն հայտնաբերեն։ Այնպես որ հին ազգը այստեղ is not an excuse, եւ հիմա հատուկ իր ականջների համար ես կարդալու եմ լրագրող Գուար Սրապիոնյանի AG-ից, ինքը այսօր հղում էր դրել շատ լավ, Euronews-ից, COVID-19, Italy prosecutors question PM, Conte over lockdown delay, որ Իտալիայում, հին ազգ Իտալիայում, դատախազները հարցականի, հարցման են ենթարկել, հարցակնության են ենթարկել, վարչապետին, արտակարգ իրադրությունը հետաձգելու համար։ Եվ հիմա կարդում եմ իր գրածը, հոդվածը կկցեմ անգլերենով, բայց Google Translate-ով կարող եք կարդալ, գրված է Իտալիայում COVID-19-ից մահացածների ընտանիքները պնդել են, որ երկրով մեկ համաճարակի տարածման հիմնական երկու քաղաքներում իշխանությունները ուշացրել են կարանտինացումը, դրանք փակվել են շատ ավելի ուշ, ունենալով սեփական բիզնես շահեր։ Նրանք դատի են տվել վարչապետին եւ նրա թիմից մի քանի անդամի, եւ այսօր վարչապետ Ջուզեպպե Կոնտեն հարցաքննվել է։ Նրան մեղադրում են դիտավորյալ անփութության Գրի, խուճուճ ջան, գրի, դիտավորյալ անփութություն, տենց է կոչվում, եւ Ալցանո ու Նեմբրո քաղաքներում կարանտինը մի քանի շաբաթով ուշացնելու համար։ Ովեր են հայտնի էջմիածնեցի տիկինը, հետո չգիտեմ տավուշում կարի ֆաբրիկա, հետո չգիտեմ որտեղ, հա, ասեն սիրուն բաներ կա։ Այ այդ մահերի եւ վարակակիրների թվի համար պատասխանատու է քո մարդը ու իր հանցավոր անփութությունը։ Բժիշկներն ու վիրուսաբանները հայտարարել են, որ կարանտինացումը ընդամենը 2 շաբաթ ուշացնելը պատճառ է դարձել մարտին մահերի 571% աճի համեմատած նախորդ տարիների։ Վարչապետը հարցաքննվել է 3 ժամ շարունակ։ Մասնագետները պնդել են, որ ուշացած կարանտինացումն ավելի վատ է ազդում վիրուսի տարածման վրա, անիմաց սահմանափակելով կոլեկտիվ դիմադրողականության ձեռքբերումը եւ որ ամբողջ տարածքների կարանտինացումը եթե չի արվում ժամանակին,
ապա առհասարակ պետք չէ անել։ Իտալիան COVID-19-ի իր 0 պացիենտին հայտնաբերել է փետրվարի 21-ին եւ դրանից հետո մոտ 1 ամիս այդ երկու քաղաքներում կարանտին չի հայտարարել, ինչն էլ պատճառ է դարձել, որ ամբողջ երկրով մեկ ահագնանա վարակի տարածումը, ինչը եւ ենթադրում է քրեական պատասխանատվություն բոլոր մեղավորների համար, որովհետեւ քաղաքացին դա մի բան է, որը ոչ միայն պետքա հպարտանա դմդմփույով ու որի գլխին դմդմփու գորալով բարելով դու իշխանության պետք է գաս, այլ երբ որ իր առողջապահական անվտանգության խնդիր է ծագում բոլորի առջև, ապա դա չի կարող ծառայեցվել ձեր նեղ քաղաքական թիմի շահերին եւ միևնույն ժամանակ դուք վճարվեք պարգևավճարներ, չարգելափակեք որևէ կերպ հիմարագույն Ryanair-ի թռիչքները Միլանո եւ Ռոմ եւ ամենևին մեկուսացման պայմանները չհարգեք, նույնիսկ եթե գտնում ենք, որ այդ թռիչքները արտառոց կարգի կարեւոր են մեր բոլորի համար։ Ուշացնելը, ձեր դեպքում 2-ից 3 ամիս ուշացնելը ենթադրում է ամբողջական պատասխանատվություն, ձեր ամբողջական վարչակազմի եւ հետեւաբար նաեւ ամբողջ ազգային ժողովի թափթփուկների, որոնք իրենց օրենսդրական մարմնի գործառույթը ճիշտ ձևով չեն իրականացրել, այն է ստապության զգոնության կոչեր անել եւ պարտադրել գործադիրին իրականացնել համավարակից բխող համապատասխան գործառույթները։ Եվ հիմա դեռևս շարունակում են այդ գործառույթը չկատարել, չիրագործել, ինչը կոչվում է եւս հանցավոր անգործություն, որովհետեւ նրանք պարտավոր են ժամ առաջ հանձնաժողով կազմել, որը կքննի գործադիրի տվյալ անգործությունը 2 ամսվա ընթացքում, բացահայտելով նաեւ հենց իրենց ազգային ժողովի գործիչների որոշակի համավարակի կանոններին չհամապատասխանող behavior վարքագիծը եւ հայտարարությունները արված դերևս հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, մայիս ամիսներին, որտեղ դուք եւս երկրորդում, երրորդում ես կասեի օրհնում էիք վարչապետի հիմար այն մտքերը, առայն որ կորոնավիրուսը ումշունն է, ինքը օղիո լուծվում, չգիտեմ այնտեղ բոլորով հավաքվել եք ձեր ֆեյքերով հանդերձ իրա պիպերթով սխտոր զղտկվելն եք տեսնում, շպագատ բացված բերանով, այդ ամենը ենթադրում է պատասխանատվություն։ Ամենևին ձայներ հավաքած լինելով իշխանության գալով, դուք չեք ձերբազատվում նորմալ լեգիտիմ գործառույթներ իրականացնելու պատասխանատվությունից, այսինքն լեգիտիմությունը դա մի բան է, որը կետային չի, ինքը շղթայական է, շրջանաձև է։ Եթե A կետում դուք լեգիտիմ ձայներով եկաք իշխանության, ապա B կետ հասնելու ճանապարհը ամբողջ A-ից մինչև B-ն, այդ ամբողջ գիծը ենթադրում է ձեր բոլոր գործողությունների օրենքի համապատասխանություն, որքան անօրինականությունները շատ են, այդքան այդ շրջանը դեպի այդ 0 կետ, որտեղ պետք է լինեն արտահերտ ընտրություններ եւ այլ ուժի ներկայացում, իսկ արտակարգ իրադրության պայմաններում, ճգնաժամի պայմաններում ոչ են արտակարգ իրադրությունը, որ այս հիմարն է հայտարարելու փողոցներում ընկած գորգռումը, այլ իսկապես ճգնաժամային իրավիճակից բխող կոալիցիոն կառավարության կազմավորումը պետք է լինի անհապաղ ձևով, դուք պետք է հրաժարական տաք, եթե ուզում եք սաղ սալամատ մնաք եւ ունենաք առհասարակ որևէ մեղմացուցիչ հանգամանք, եւ հետո դիմակայելուց հետո այս ճգնաժամը եւ արտաքաղաքական ճգնաժամը, որովհետեւ տարածաշրջանը եռում է, նոր կհայտարարվեն, կսահմանվեն արտահերտ ընտրություններ եւ այնտեղ քաղաքական ուժերը կներկայացնեն իրենց ծրագրերը ոչ հրապարակում, ոչ տմտմփույով, այլ կլինեն բաց, լայն եւ շատ խորը քննարկումներ, որտեղ ոչ մեկ չի ղժղժա որևէ սուտ, որևէ մեկի երեսին եւ չեն լինի ջեբիշուն անդիմադիր ուժեր։ Եվ բոլորը կներկայացնեն իրենց ծրագրերը եւ ժողովուրդը կկարողանա ընտրել որ մեկն է ճիշտը։ Հիմա ես նշեցի պարոն Շահնազարյանի նյութը Արցախի վերաբերյալ, որը ամբողջովին ես մտածում եմ, մոտ երկար հարցազրույց է, որովհետև բոլոր կետերը կարևոր են։ Ես մտածում եմ, ասում եմ, որ կետերը այնտեղից հանեմ, որպեսզի ձեզ ներկայացնեմ, հետո հասկացա, որ հնարավոր չի այնտեղ կետ հանել։ Այնտեղ ամբողջովին կարևորագույն փաստարկներ են, որոնք յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որին հետաքրքիր է իր անվտանգությունը, պետք է ամբողջովին ծանոթանա եւ մարսի եւ հասկանա, այնպես որ ես կգցեմ այդ նյութը կտեսնեք։ Ինչ վերաբերում է կոռուպցիոն բացահայտումներին,
Միքայել Մինասյանի կողմից կատարված, դրանք փաստարկված են, դրանք ծանրակշիռ են, այդ նյութերը եւս ես վստահ եմ շատ-շատերը դիտել եք, դիտում եք եւ շարունակելու եք դիտել նախորդները եւս, որպեսզի հասկանաք, թե ինչով է զբաղված այս Թավշյա Վաքխանալյան։ Նյութը իմ պատի վրա կա, իր պատի վրա էլ կա, ինձ թվում է բոլոր պատերի վրա այսօր դա է դրված, եւ ես խորհուրդ կտամ ազգային ժողովի հիմարիկներին, մանր կճղակավոր խոշոր եղջերավոր զոմբիներին, որ դուք ձեր Իջևանցի խոսխանձող ղեկավարի ամոթատեղը չփակեք, չփորձեք ծածկել մեկ այլ ամոթատեղով, որի անունն է Յոժ։ Դերասանական կլոունադան չի կարող հակափաստարկ հանդիսանալ, այսինքն եթե հիմա Միքայել Մինասյանի ներկայացրած փաստարկների հիման վրա, եթե հիմա Մեկ Հայաստան կուսակցության ներկայացրած փաստարկների հիման վրա ազգային անվտանգության ծառայությունը լինի, դատախազության մարմինները լինեն, ՀԿՑ-ն լինի, գործ հարուցի ձեր Թավշյա հիմարի դեմ, դուք որպես դատապաշտպան կլոունի եք ուղարկելու, կալբասնելինա լինելու իրան դատապաշտպան, թե բոտոքս մարինանա լինելու, թե յոժնա լինելու, որևէ դերասան, որ իր տուրքը համարեց դուրս գա ու նախկին փնովի մտածելով իրան գոյություն չունեցող մշակույթի նախարարությունից, բայց դդումի անուղեղուղեղից, ինչ որ դրամաշնոր են տալու, ինչ որ ֆիլմ կամ թատրոն կամ մեկ այլ կապիկություն շոու կազմակերպելու համար։ Իրանք են գալու դատարանում պաշտպանեն ձեր խուճուճի հայվան մարդու մոտ աշխատող հայվան մամլոխոսնակին, ով է պաշտպանելու ձեզ։ Դուք հասկանում եք, որ սա պետությունն է ու ձեր ջրիկությունը չի անցնում, էյֆորիա չի կա, թե կարգին Հայկոն է գալու պաշտպանի։ Հիմա Հայկոն ինչը պաշտպանի, Չեխիայի իր 5 բնակարանները, թե Նիկոլի առաջին չակրան ուրիշ առաջին չակրայով եք ուզում ծածկեք, այդ երբ է թզի տերև ծածկել, կամ են ինչով պտի թզի տերևը ծածկի, ծածկվում է նրանով ինչով պտի թզի տերևը ծածկի, դուք դեբիլ եք, դուք այս ժողովրդի իրա վարակով, իրա հիվանդություններով, իրա մահերով, իր ամբողջ սպառողական զամբյուղով, որ ինքը չի կարողանում լցնել, իր թանկացումներով, իր սնանկացումներով, ձեր ԼԳԲՏ օրենսդրությամբ, ձեր գաղտնալսելու, տեղորոշելու իրավունք տրվող հիմար օրենսդրությամբ, որ իրավունքը չունեիք անցկացնելու, ձեր այդ իմբեցիլությամբ, երբ որ նստեք դատարանի համապատասխան այդ սիրում էիք, չէ, Ռոբերտ Քոչարյանի հասցեին հիմարություններ գոռալ, չեղած տեղից, ձեր դեմ եղած տեղից է լինելու, ձեզ ով է գալու պաշտպանի, Յոժ ջան, ունես դու իրավաբանության որևէ ինչ-որ տես տիտղոս, ինչ-որ բան ուսումնասիրած կաս, դմդմփոն անցել է, մեզ պետք չի, տարածաշրջանը եռում է։ Անցյալ օրը ես շեր էր այլ Մոսկվա, Բաքու այդպիսի սայթ կա, որը շատ պլպլ ագիտացիայով է զբաղվում, հակահայկական քարոզչությամբ, ամբողջական ադրբեջանական լոբբին Ռուսաստանի Դաշնությունում կատարվող ամբողջական պատկեր է տալիս։ Շեր եմ արել, որպեսի ներկայացնեմ մի օրինակ, երբ որ մենք 2 տարի է հակաադրբեջանական լոբինգով, հակաթուրքական լոբինգով մենք չենք զբաղվում եւ մենք կունենք կորուստներ, չենք զբաղվում, որովհետեւ տվյալ իշխանությունը ընտրել է լռելու ճանապարհը, որովհետեւ իշխանությունում կա մի կին, որին թվում է ինքը առաջին տիկինն է, բայց ինքը առաջին տիկինը չի, որը բփրեժներ հանու խաղաղության եզություն է բացել ու այդ եզությունը իրականում առաջ է տանում Լևոն Տեր-Պետրոսյանի խաղաղության կուսակցություն թեզը, որովհետև եթե ԿՊ-ի ճակատին գրեն ես հող հանձնող եմ, ինչպես որ Լևոնը իր ճակատին գրել է հանգիստ ֆրֆռում է, ոչ մեկ ԿՊ-ին ձայն չի տա եւ չի տա իրավասություն իրանունից որևէ բանակցություն տանելու։ Այդ այդքան քթիծակ այդ քորը ունի, կարող է մի աշկը քորը, բայց քթիծակերը պոլնի աշխատում են։ Ու այդ բփրեջներ հանուն խաղաղության էշություն եզությունը լիտվաների, մյուսների իր նման տես խաղաղասեր, տես ՆԱՏՕ-ի առաջին չակրան մտած էակների հետ բանակցություններ վարելով ձեր մեջքի հետևում Մեհրի բանների, Էմինե խանումների նամակներ գրելով եւ այլն պաշտոնապես լեգիտիմացնելով Ղարաբաղի ադրբեջանական համայն կոչված թյուրիմացությունը իր ներկայացուցչով, որը արդեն մեջլիսում է նստած եւ պարլամենտի անդամ է այնպիսի գործողությունների է տարել ձեր Թավիշին բանակցությունների ժամանակ, որ տվյալ իշխանությունը համաձայնություն է արդեն հայտնում, որպեսզի Ադրբեջանի որոշակի գործողություններ չսահմանափակվեն, այսինքն այնպիսի պայմաններ է ստեղծում, որ նույնիսկ երբ որ դու Սփյուռքի կառույց ես,
ոչ վարչապետի սրդի Սփյուռքի կառույց, այնքը տես դաշնակցություն լսելուց տակն է անում, գորգռումա բանը տենց բաների մեջ անգնում, հա, որ Սփյուռքի կառույցները մենք չկարողանանք լոբինգ անել, այսինքն եթե դու գնում ես պարլամենտի անդամի մոտ, ասում ես ներողություն, այս ճանապարհաշինությունը, որ մենք ներկայացնում ենք, ուզում ենք Ղափանից հասնենք Հադրութ ու անցնում է Կուբատլիով, Ջաբրայելով եւ դրանք մեր ազատագրած հողերն են։ Դուք ինչ եք այստեղ գրում օկուպացված Ղարաբաղ։ Ինչ եք գրում, որ մենք օկուպացրել ենք ադրբեջանական հողեր։ Ասում եմ, բայց ձեր իշխանությունը դրա հետ համաձայնվել է։ Ձեր իշխանությունը, ձեր գործադիրը, ձեր օրենսդրի ներկայացուցիչ պատվիրակությունները այստեղ համաձայնել են դրա հետ։ Մենք հիմա ինչի հակաքարոզը տանենք։ Ես ձեզ ուզում եմ ներկայացնել, որ երբ որ այս ձեր հիմարը ասում է կիրթ, գրագետ, կառուցողական, բայց եւ անկեղծ օպերատիվ կապի մեջ իր հետ գտնվող հիմար Ալիև, որը այդ օպերատիվ կապը պահել է այնքանով, որքանով կարողացել է իր դիրքերը առաջ բերել, ինժեներատեխնիկական աշխատանքներ կատարել, Թուրքիայի հետ լայնածավալ, ռազմական դաշինք, ստեղծել այնպես, որ աննախադեպ գումարի պաշտպանական սպառազինություն է գնում, աննախադեպ սցենարի զորավարժություններ է անցկացնում, առաջին անգամ լինելով եռակողմ ընդ որում, դաշինքի շրջանակներում ռազմական եռակողմ, Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա, երբ որ Թուրքիան բացի-բաց հայտարարություններ է անում Նախիջևանի մասին, երբ որ Նախիջևանից կորուստ է գրանցվել 2000 հեկտար հող, որը եւս ապացուցված է ու յոժով չես կարա դա մաքրես ու սրբես, որովե դերասանուհիով չես կարա դա սրբես, դա խելքի ու մասնագետի կարիք է պահանջում նման խնդիր քննարկելը։ Այս բոլոր գործընթացներում, քանի դեռ այս իշխանությունը ամենանախադեպ ձևով, անելով այն, ինչ ոչ մի նախորդ իշխանություն երբեք չի արել, այն է տրամադրել դիվանագիտական, հսկայական տարածք, որտեղ առաջ հայկական դիրք էր, մենք դիվանագիտական տարածքից նահանջ ենք արձանագրել, այսինքն ադրբեջանական մամուլից ձեր կոկոլի հասցեին այ հիմա հնչող բոլոր քֆուր քյաֆար խնդալիքները, ես պատկերացնում եմ, որ Մամեդյարովը ինչքան է խնդացել, երբ որ տեսել է, թե Երևանում առավոտյան փողոցներում ինչ է կատարվում։ Ես պատկերացնում եմ Էրդողանը ինչքան է խնդացել։ Ես պատկերացնում եմ Իրանը, երբ որ տեսել է ու հասկացել է այս հիմարներին Իսրայելը մի հատ դեսպանատուն բացի, երկրորդ օրը before lunch time ուտելու է, այսպես ոսկորներն էս ծամի, այսպես մի հատ։ Մեր կողմից որևէ դիրք չի մնացել, որ մենք հակաքարոզչություն իրականացնենք։ Դուք տեսել եք որևէ թավշյա падգամավոր կամ թավշի կնիկ, գիտեք ում նկատի ունեմ, կամ թավշի կնգա աղբեր, կամ թավշի անտեր ձակ, կամ թավշի աղբոր տղա։ Երբևէ խոսի Ալիևի բռնապետական կլանի մասին։ Երբևէ լսել եք, որ մենք այդ ոչ թե հակաքարոզչություն ենք իրականացնում, մենք ներկայացնում ենք ճշմարտությունը Ադրբեջանի իշխանությունների մասին, որ դա եզակի բռնապետություն է ամբողջ Անդրկովկասում, որպես այդպիսին վտանգի տակ է պահում ամբողջ տարածաշրջանը։ Ոչ թե վերցնում ենք ինչ-որ մի փոքր հատված, որ մի քիչ ասեց Ադրբեջանի ՊՆ-ն կամ ԱԳՆ-ն կամ բանում ենք ասում ենք, չէ, գիտեք, դա այդպես արտահայտվելը խաղաղության նախապատրաստվելու ոգուն չի համապատասխանում, նո, ես խոսում եմ այն մասին, որ ձեր թավիշը անընդհատ թնդանոթը շուռ է տվել, թնդանոթի փողը մեր դեմ, մեր հերոսների դեմ, մեր հաղթանակների դեմ, Սանկտ Պետերբուրգի, Վիեննայի, Ժնևի պայմանավորվածությունների դեմ դրանք զրոյացնելով, ասելով, որ մենք ենք բռնապետության մեջ ապրում, բռնապետության մեջ բոլորը բաժանվում են ստրուկների եւ չգիտեմ Ղարաբաղյան կլանը այսպես էր, այնպես էր, իրականում այդ ամեն ինչը ադրբեջանա-թուրքական լոբին պետք է հորիներ տարիներով, իրանք հորինում էին։ Իրանք հորինվածքներ էին գրում մեր մասին, ու մենք դրա դեմ աշխատում ենք, որովհետև փաստացիորեն տարածաշրջանում բռնապետությունը իրենք են, ապօրինի օֆշորիզացված գործունեություն վարում են իրենք, ապօրինի զավթողական քաղաքականություն բոլոր ազգային փոքրամասնությունների գումարած նաև Իրանի հանդեպ վարում են իրենք։
Եվ որ վերջերս անգլիական մամուլն էր գրում Ադրբեջանի ԱԱԾ-ի նախկին պետերից մեկի երեխաների հսկայական գնումների մասին, շատ այսպես լուքս բնակարանների, տների Լոնդոնում, հետո Ալիևյան կլանի այլ անդամների գնումների մասին, դուք հայկական մամուլում կամ հայկական այս փարչակներից, այս բփրեջներից են, որ հանու խաղաղության ընկելա չոլերը Սամայլոտից Սամայլոտա թռնում, ճպուրի պես Լսել եք ինչ-որ մի խոսք, ոչ ինքը բարության կոչ, ինքը խաղաղություն է, դա մի բան է, որի այլընտրանքը, դա պատերազմն է, մենք հիմա փամփուշտներից զարդեր ենք սարքելու, սպիտակ շորեր հագնենք, գնանք սահմանի վրա շեխիդների մամաներին քրերին գրկենք, մենք երազում ենք մեր ադրբեջանցի ընկերների հետ Երևանում զբոսնել, դա եղել է Լարա Հարոնյանի խոսքը ԿՊ-ի հոգաբարձությունների անդամ ԼԳԲՏ-ներին շատ սիրող, ես կասեմ միայն ԼԳԲՏ-ներին սիրող, ինքը հայ ազգին սիրելու ժամանակ չունի Հա Դուք լսել եք որևէ լոբիստական աշխատանք, որտեվ լոբիզմը չի կատարվում ինքնանպատակ, դու պրոստը տակ դուրս չես գալիս, ասում ես Ալիևը բռնապետ է։ Երբ որ դու դուրս ես գալիս, ասում ես այդ երկիրը բռնապետությունը, այսպիսի բռնությունները ենթարկում այս ազգային փոքրամասնությունների, դու ապրիորի կարճ ես կտրում այն ճանապարհը, որտեղից կարող են բսնել Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ընտրյալ ներկայացուցիչներ, որոնք ունենան լեգիտիմություն, ովքեր նամակներ են գրում պաշտոնական ՄԱԿ-ի տարբեր մարմինների, վերջերս նույնիսկ Կաննի ֆեստիվալին, որտեղ ներկայացված է մի հայկական ֆիլմում ներկայացնում են Արցախի օդանավակայանը, իրանք այնտեղ պաշտոնական նամակ են գրել, որտեղ բողոքում են, որ դա Խոջալիի օդանավակայանն է օկուպացված տարածքներում, դուք իրավունք չունեք ցուցադրելու այդ ֆիլմը, որովհետև այնտեղ մեր հալալ զուլար, մեր հին հայրենիքի բլա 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 Այդ որ մի նախորդ իշխանության օրոքը Թուրքիան եւ Ադրբեջանը համատեղ ստեղծել Արևմտյան Ադրբեջանի հիմնադրամ եւ մարմին եւ հայտարարել ամբողջ Հայաստանը այսօրվա որպես պատմական Արևմտյան Ադրբեջան, որը եւս ունի արդեն վտարանդի կառավարություն։ Եվ այդ վտարանդի կառավարությունը ստացել է հսկայական գումարներ, որոնց հիման վրա իրենք հետամուտ են լինելու իրենց իղձերի կատարմանը, այն է Արևմտյան Ադրբեջանի վերադարձին թուրքական տարածքներ։ Դուք լսել եք որևէ մեկը խոսի, որ չի կարելի այսպես մեր հետ խոսել, չի կարելի սա, չի կարելի նա։ Դուք տեսել եք երբևէ նման առաջընթաց թուրքա-ադրբեջանական լոբինգի կողմից վերջին վարչապետի չսիրած 30 տարիների ընթացքում, որտեղ իր սև դարդնուցավը եղել է, իր պապուտանից հեռու գտնվող արտակնոցը, չունեցած հեծանիվը, չկերած խորովածները, չզղտկված փախլավաները, կնգա չարթուկած մազերը, իր ստորին ատամնաշարը, որ ինքը տենց է չսարքեց, կյանք բանտ ես գնալու սարքի է տանդերն, դա սիրուն չի, հոտելու է բան, սխալ բաներ ալնելու։ Չի կատարվել հակաադրբեջանական որևէ լուրջ լոբինգ, հակաթուրքական որևէ լուրջ լոբինգ, որը պետք է բերի լուրջ արդյունքներ, որը ստեղծում է այնպիսի ինֆորմացիոն դաշտ զարգացած աշխարհում, որտեղ հստակ Եվրոխորհրդարանի անդամը հասկանում է, որ այս երկիրը բռնապետություն է, իսկ այս երկիրը ժողովրդավարություն է։ Այս երկիրը էթնոռացիստական, զավթողական քաղաքականություն է իրականացնում, շարունակելով հայկական ջարդերի, ճակերտավոր կարելի է տրամաբանությունը, այսինքն ինքը հետամուտ է լինում հայերին վերացնելու, բնաջնջելու եւ հողերին տիրանալու քաղաքականությունը, այս երկիրը վարում է պաշտպանական քաղաքականություն եւ ինչպես կասեր վարչապետը, բաց ձեռքերով հրավիրում է միջազգային դիտորդներին 24 ժամ 7 օր գրաֆիկով, օրացույցով Ամբողջ առաջնագծով մեկ իրականացնել մոնիտորինգ աշխարհի որևէ կետում, որ գտնվելիս նրանք լինեն, կարող են տեսախցիկներով դիտել, թե ով առաջինը խախտեց հրադադարի պայմանավորվածությունները, ով դիվերսիա իրականացրեց, ով մարդ առևանգեց, որ այս կողմը թափանցիկ է, այս կողմը ոչ, ըստ այդմ Միջազգային հանրությունը ԵԱԿ նախագահողները տեսնում են, հաստատում են, որ ահա այս կողմը այսքան խախտումներ անել, այս կողմը ոչ։ Եվ դա նախորդ իշխանությունների ձեռքբերումն է եղել հանուն պետության եւ հայրենիքի մեր բոլորիս կոլեկտիվ ձեռքբերումն է եղել, որից իրավունք չունի հրաժարվելու որևէ հաջորդող իշխանություն։ Մանավանդ որ նրանց գաղափարախոսությունը Արցախյան բանակցության մասին դա զրո կետն է։ Մենք չունենք զրո կետ։ Մենք ունենք մի քանի դար տևող այս հիմնախնդիրը,
ու ինքը պետք է հիմա բերի այդ եզրագծին հասցնի, երբ որ մենք արդեն ճանապարհ չենք կարող կառուցել, որտեղ մեզ արդեն օկուպացիոն ուժեր են անվանում նույն Եվրոխորհրդարանից, որտեղ մեր իշխանությունը դրան չի ընդվզել եւ ուրեմն Սփյուռքի կառույցը չի կարող չհամաձայնել մի բանի, որի հետ արդեն համաձայնվել է Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Մենք չենք կարող դրա դեմը առնել։ Ասում են, որ մենք դրանով միջազգային իրավունք ենք խախտում, գումարած դրան ճանապարհը կառուցելու որոշումը կայացրել ենք առանց Ադրբեջանի համաձայնությունը ձեռք բերելու։ Այսինքն մեզ բնաջնջողին այլևս չենք ներկայացնում որպես բնաջնջող, անվանում ենք կիրթ, գրագետ, կառուցողական բաց եւ անկեղծ, եւ ուրեմն եթե դիմացինը կիրթ, գրագետ, բաց, անկեղծ, կառուցողական է, պետք է իր համաձայնությունը ձեռք բերել, նախքան որևէ ճանապարհի, որևէ ենթակառուցվածքի կառուցելը։ Դրան հակադարձ օրինակ ունենք Թուրքիան, Էրդողանը, որը դեռևս փետրվարին հայտարարում է իր նեղ սրտացությունը, հայտարարում է դա Բաքվում, որ ինքը չի կարողանում ենթակառուցվածքային այնպիսի ճանապարհներ, նավթամուղներ, գազամուղներ, երկաթգծեր կառուցել, որոնք վերջնականապես Նախիջևանը, Թուրքիան Նախիջևանով կապում են Ադրբեջանի հետ։ Նա հայտարարում է, որ Նախիջևանը կիսաշրջափակված տարածք է։ Անուններ չի տալիս, ինքը չի ասում հայերին բնաջնջեմ, այդ գործը թողել է Ադրբեջանի պաշտպանության նախարարությանը, թողել է Արևմտյան Ադրբեջանի վտարանդի կառավարությանը, սա իրենց քաղաքականությունն է։ Ես ոչ թե իրանց ագիտացիան եմ ձեզ տարածում, ես ես պատմում եմ ոնց է մտածում ձեր թշնամին ու ոնց է գործում, ու ոնց է մտածում ու ոնց է գործում ձեր թավիշը, որ դուք հասկանաք, որ իրանք երկու ձեռք են նույն մարմնի, ովքեր իրար հետ ծափ են տալիս, իսկ ձեր վրա չոր են թափում։ Որովհետև նա ասում է, ես ուզում եմ հիմա գազամուղ կառուցեմ, որը Իգդիրից հասնում է Նախիջևան, միևնույն ժամանակ Ադրբեջանից liquefied natural gas, չգիտեմ ոնց է հայերեն, հեղուկ գազի ներկրումը կատարում, այնպիսի քանակով, որը բոլոր տարիների ընթացքում երբևէ գրանցել է Ադրբեջան-Թուրքիա գազի գնման պայմանագրերը։ Միշտ առաջնային դերում եղել է կամ Ռուսաստանի Դաշնությունը, կամ հիմնականում Ռուսաստանի Դաշնությունը, երկրորդ տեղում Ադրբեջան կամ Իրանն է եղել։ Իրանի հետ սահմանի վրա, որտեղ ապրում են քրդեր երկու կողմից էլ, գազամուղը պայթեցվել է, ու այնտեղ չի ուզում Թուրքիան վերանորոգի, չի ուզում Թեհրանի հետ միացյալ համաձայնության կառուցի, ասում այնտեղ քրդեր են ապրում, ինչի պետք է գազամուղը կառուցեմ։ Շատ հնարավոր է նաև Թուրքիան սա դրան կազմակերպած լինի, որտեղ ինքը հիմա անցնում է զավթողական փուլի իր պատերազմը, ինչպես Լիբիայում, ինչպես Սիրիայում, ինչպես Կիպրոսում, ինչպես Հունաստանում, որ հենց հիմա սա շարունակվում է։ Նույնին ինքը հետամուտ է լինում Նախիջևանում եւ Արցախում։ Ասել կուզի, մարդը ցանկանում է ենթակառուցվածքային ուղակի կապ ունենա շրջանցելով քրդերին, Իգդիրից գալով դեպի Նախիջևան, այնտեղից հայերին հնձելով մինչև դուրս գա Ադրբեջան։ Դրա համար էլ Կուբատլու Ջաբրայիլ արդեն օկուպացված տարածքներ է կոչվում, ոչ թե ազատագրվածող, որտեղ հայը կարա ինչ որ բան լուծի։ Մենք իրանց ճամփին ենք։ Բաքու-Թբիլիսի Ջեյհան նավթամուղը, որը Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությանը թված, որ եթե իրանք զինադադարի համաձայնագիր կնքեն, այլ ոչ թե կապիտուլյացիայի, ինձ թվում էր, թե Հայաստանով անցնելու ինչ որ կես տրուբա։ Ու գրզոն դառնալու է նավթաբարոն, էլի։ Չտվեցին, չէ։ Թուրքիան չի ցանկանում որևէ գազամուղ, որ ինքը անցկացնելիս կլինի դեպի Եվրոպա, այս տարածքներում անցնեն քրիստոնյաներով բնակեցված տարածքներում։ Դրա համար Սաակաշվիլի օրոքել դրանից առաջ էլ ախլ քալակին ու ջավախքի հայության դեմ որոշակի շովինիստական ծրագրեր էին կատարվում։ Եվ խոսվում էր մսխեցի թուրքերի վերաբնակեցման մասին իմенно այն տարածքներ, որտեղով անցնում է այդ գազամուղը։ Եվ այդ ծրագիրը դեռևս Թուրքիան հետամուտ է լինում։ Եվ հիմա ինքը արդեն առաջին անգամ, այսինքն իսկապես աննախադեպ բանակոկոլ ջան, առաջին անգամ Ադրբեջանը դարձել է թիվ 1 գազամատակարարողը Թուրքիայի, հա, եւ Ռուսաստանը բրծվել է երկրորդ կետ։ Ռուսաստանն ու Իրանը։ Եվ Նախիջևանով ինքը ուզում է այդ ծրագրերը իրականացնի երկաթգիծ, ճանապարհներ, նավթամուղ, գազամուղ, այս ամեն ինչը ինքը ուզում է իրականացնի առանց ձեզ։ Իրան հայերը այնտեղ պետք չեն։
Ինքը ասում է, որ հիմա այս նեղ սրտած վիճակներում մենք 2-ից մաքսիմում 3 միլիարդ դոլարի տարեկան շրջանառության ապրանքափոխանակություն են կատարում։ Իսկ եթե ասում է, մենք նպատակ դնենք նշաձող մինչև 2023 թիվը, այդ նշաձող ասելիս դուք կարդացեք իրանց գեոքաղաքական ռազմավարությունը, իրանց պաշտպանության նախարարության, հա, մի զլացեք, կարդացեք այն գեոքաղաքականությունը, որից հրաժարվել է ձեր թավիշը, որտեղ տուկտուկ է, վերևը չի հասկանում այդքան։ Դուք այնտեղ կտեսնեք, որ մինչև 2023 թիվ իրանք ուզում են այդ շրջանառությունը դարձնեն 15 միլիարդ դոլարի շրջանառություն։ Ու կրկին բողոքում է Էրդողանը։ Դա հնարավոր չէ ներկայիս պայմաններում, որտեղ Նախիջևանը արևելքից եւ արևմուտքից կիսաշրջափակված վիճակում է գտնվում։ Հիմա Ռուսաստանի Դաշնությունը պետք է Հայաստանի շահերը ներկայացնի, Ռուսաստանի Դաշնությունը, որ Լիբիայում, Սիրիայում որոշակի գործողություններ է իրականացնում իր իրավունքները շահերը պաշտպանելու համար, հյուսիսից, հա, հյուսիս-արևմուտքից, որոշակի գործունեություն է կատարում ՆԱՏՕ-ին դիմակայելու համար։ Հիմա սաղ թողնի, Չինաստանի հետ հարցերը թողնի, ընկնի մի հատ փուճուր Հայաստանին, դայակություն անի, ինչը մի թքյա ազգ 3 միլիոն, որին թվում է, որ իր էգոն ամեն մեկը Տիգրան մեծա, որտեվ ինքը վիզիտիլի թղթի թագած գլխին դրել է փողոց 2 տարի առաջ, հա? Ռուսը պետք է գա քեզ տիրություն անի, հանուն քո շահերի, պետք է Էրդողանին համոզի, ասի գիտես ինչ կա, դու տենց մի բզբզա Նախիջևանում։ Մի բզբզա, էսիաներից մի բզբզա։ Եթե Ղափանից պետք է ճանապարհ կառուցվի, հարավային կողմից մտնի Արցախ, թող մտնի Արցախ, քո ինչ խնդիրն է։ Ինչի պետք է ռուսը քո համար այդ ագիտացիան անի։ Պարզե որ քո վարչապետը, որ Արցախի նախագահը, չէ, այս երկու երկրների իշխանությունները Սփյուռքի գումարներով, Սփյուռքի լոբինգով միասին աշխատելով պետք է այդ աշխատանքը կատարեն, չէ։ Այսինքն մեր համար կենսականորեն շատ կարևոր պետք է լինի, որ Սփյուռք, Հայաստան, Արցախ եռամիասնությունը շարունակաբար համակարգված ձևով մեկ առաջնագծով աշխատի թուրքական լոբինգի դեմ առայն, որ պանթուրքիստական ծրագիրը չիրականանա։ Ամեն կերպ Նաև նախաձեռնողական ձևով, ոչ թե ռեակտիվ ձևով, ոչ թե մենք ռեակցիա տանք արդեն իսկ փաստարկված իրականացած այս գործարքներին։ Կրկնում եմ, ռազմական պայմանավորվածության առումով համաձայնագրերի առումով Ադրբեջանը Թուրքիայի միջև աննախադեպ աճ է եղել, ձեր կոկոլի օրոք իրանք բյուջեն բարձրացրել են այդ համատեղ համաձայնագրից բխող զենքեր գնելու եւ իրար հետ այսպես ուսուցողական ծրագրեր իրականացնելու ամբողջ բյուջեն։ Այդում դեմ է ուղղված։ Ասում է Նախիջևանը ուզում ենք սենց աշխատացնենք Ադրբեջանել ենք, չի ստացվում ինչ որ նեղության մեջ ենք։ Կիպրոսում չի ստացվում։ Ազատ տնտեսական գոտին, որը Կիպրոսը ասում է իմն այնտեղ նավթ կա, գազ կա, մի քիչ դժվար է հաշվարկել, թե այդ նավթ ու գազից դուրս եկած եկամուտի քանի տոկոսն է կարելի տրամադրել հյուսիսային Կիպրոսի մեր սրբազան եղբայր թուրքական Սփյուռքին։ Այդ իսկ պատճառով Էրդողանի Փեսան երկու հսկայական նավեր ուղարկում է ուղակի Կիպրոսի տարածքից նավթ գողանալուն, Հունաստանի ծովից, արևելյան միջերկրականից գողանում է նավթ, ինչը կոչվում է ծովահենություն, ինչը առաջին անգամ այսքան տարիների ընթացքում, ես գիտեմ, որ դուք շատ զբաղված եք կոկոլամանիայով, բայց ֆիքսեք մի հետաքրքիր փաստ, հա, եկեք ֆիքսենք, եկեք արձանագրենք, եւ դա շատ կարևոր է, հա, կոկոլ ջան, որ առաջին անգամ վերջին 10 տարիների ընթացքում հատուկ հարցում է անցկացվել Հունաստանի քաղաքացիների հին ազգ, Հունաստանի քաղաքացիների շրջանում, որ որն է Թուրքիայի հետ խոսելու ճիշտ լեզուն, ռազմական թե դիվանագիտական։ 56% պատասխանել են ռազմական լեզուն, միայն զենքի լեզվով է կարելի խոսել Թուրքիայի հետ։ Հույն ժողովուրդն է դա ասել։ Հիմա կարող է խոճուճել Հունաստան չի գա, որովհետև վիզիտիլի խաղաղասերչիստեի ժողովուրդը։ Չի ուզում փամփուշտներից զարդեր սարքի բան հելի տենց սպիտակ հակած շեխիդների մամաների քրերի հետ նկարվի։ Հույները դեբիլ են, քո կնիկը խելացի է, կամ դու խելացի ես։ Ներկա պահին Հունաստանի վարչապետը, էներգետիկայի նախարարը, տնտեսական զարգացման նախարարը, արտգործ նախարարը գործուղվել են Իսրայել, որովհետև Պաղեստինի անեքսացիայի հետ կապված փոփոխությունները մեծ բախումներ են ստեղծելու տարածաշրջանում, իրանք ուզում են հասկանան, որ շունը ինչ տեր ունի, ով է, ում շունն է ստեղ։ Որտև այդ ծովային տարածքը իրանք ընդհանուր ունեն Իսրայելի հետ, Թուրքիայի հետ, Սիրիայի հետ, այս բոլորը պատերազմող կողմեր են։ Վաղը մյուսը որտեղից է փորձանքը գալու։ Երևի էշ են, չէ՞, օիները խոճուճ։ Իրանք չեն հասկանում, չէ՞։
Են Հունաստանի աղջիկին չէ սենց խոսում տնայնագործ գեոպոլիտիկ սենց բան։ Ինչ ենք ժողովրդավարությունից խոսում, եթե մենք գիտենք, որ ժողովրդավարությունը ծնվել է Սորոսի ուղեղում, երբ որ ինքը նացիստական գերմանացիների մոտ նավոճիկ էր աշխատում հրեաների սեփականության։ Գույքագրում էր իրականացնում եւ բռնագրավում։ Երկու բառեր, որ մարդը տուշկը գնում է։ Որոց տրամաբանական ավարտը լինում էր ինչ որ ուրիշ մեկի վրա, հա ուրիշ մեկ գերեզմանափորությամբ էր զբաղված, այսինքն այդ հրեաներին ում խափում էր գույքագրավում, բռնագրավում տալիս բանից նացիստների կողմից, հետո հայտնվում են գերեզմաններում, չէ՞։ Հիմա մեր հայերի հետ է, չէ՞, նույն բանալունքու համար հետ է ժողովրդավարությունը։ Իմ համար էս է նախաձեռնողական ճիշտ գեոքաղաքական գործունեություն այնպիսի մի տարածաշրջանում, որտեղ առնվազն մինչև հուլիսի կես զարգանալու են այնպիսի իրադարձություններ, որոնք եւ համապատասխանում են ռուսաստանյան փորձագետ Տարասովի հայտարարությանը դեռևս ամիսներ առաջ, որոնք ես մասարմաս ներկայացրել եմ, որ տարերային ալիքը պատերազմի գալու է հասնի Արաքս գետի ափին եւ Աստված չանի, որ մինչ այդ հայ ազգը պաշտպանված չի, ինքը իր այսպես անվտանգության նախաձեռնություններով հանդես չի եկել։ Եվ մենք не то что հանդես չեն գալիս, մենք не то что ոչ даже реакцион չենք, ոչ թե ինչ-որ բան մեր դեմ ասվում է ու մենք դրան ռեակցիա ենք տալիս, նախաձեռնության մասին խոսք գնալ չի կարող։ Տվյալ վարչակազմը նպատակաուղղված դիտավորյալ ձևով բանակցային գործընթացում դիվանագիտական նվերներ, առավելություններ է շնորհել թշնամի հակառակորդ կողմին։ Ամենևին դրանց կարիքը եւ պահանջը չունենալով հանդերձ, դրանց կարիքը չի եղել։ Մենք կարող ենք առանց այդ զոհաբերությունների։ Այն, որ արցախյան նախագահների դեմ հետապնդումներ է կատարվում, արցախյան գեներալների դեմ, այն, որ Միլանի հայկական եկեղեցում հնչեցվում է հայերի անունը, որպես Խոջալիում ցեղասպանություն կատարած ազգ, դա նախաբանն է, դա պրելյուդիան է այն երգի, որը կոչվում է Եվրոխորհրդարանից դուրս եկող բանաձև, որտեղ նշվում է, որ հայերը հողեր օկուպացրած ագրեսոր կողմ են։ Ինչը իրավունք է ընձեռում Ադրբեջանին լեգիտիմ ձևով, շատ սիրածնիկո, լեգիտիմ ձևով սկսել պատերազմական գործողություններ մեր դեմ։ Մեր գեոքաղաքական թիվ 1 գործառույթը տարածաշրջանում, պանթուրքիզմի դաշտում, կարևորագույն պառակտում ստեղծելն է, սեփ խրելն է։ Քաղաքակրթական մշակութային առումով այստեղ մեր շահերը համընկնում են Իրանի եւ Ռուսաստանի Դաշնության հետ։ Իրանի նպատակը սուննիտական աշխարհին թույլ չտալն է, որպեսզի շիիզմին կուլտա եւ դառնա միակ գերակայող ումմայի կենտրոնը։ Եվ մենք պետք է այդ եզրույթը օգտագործենք հանուն մեր շահերի, մեր նպատակների։ Արդյոք մենք դա անում ենք? Ոչ։ Մենք փորձում ենք այս պահի դրությամբ դեսպանատուն բացել Իրանի Իսլամական Հանրապետության թիվ 1 թշնամի երկրի հետ, որը սպառնում է պատերազմով ոչ թե ըստ օդում պտտվող լուրերի, ինչպես կաներ Խուճուճը, այլ կոնկրետ փաստարկված միջազգային գործընթաց է սկսել, որպեսզի մինչև կկվի կանչելը, այսինքն մինչև նախընտրական արշավի սկսել արդեն օկտեմբեր ամիսը ԱՄՆ-ում, քանի դեռ Սպիտակ տանը նստած է Նեթանյահուի խոսքերով ամենապրոիսրայելյան ամերիկյան գործադիր իշխանությունը սկսել իր պատերազմացը։ Եվ այս ամբողջ վակխանալիան, որ Հայաստանում սկսեց 2 տարի առաջ, եւս դրա դիրիժորության մեջ իր մատը ուներ Նեթանյահուի հայտնի, հա, դու ասում ես հանրահռչակ էջ միացնեցիկին, որովհետև գեոքաղաքականության քո գիտելիքները այդ մակարդակի վրա են, այդ է քո պլինտուսը։ Ես քեզ ասեմ, հանրահայտ Նեթանյահուի ներկայացումը Վաշինգտոնում, որտեղ նա արդեն իսկ փաստարկված է, որ կեղծված 50,000 փաստաթղթեր էր բերել իր հետ, ներկայացրել էր Սպիտակ տանը Թրամփի, ասելով, որ 2015-ին 5 պետությունների միջև կնքված միջուկային համաձայնագիրը Իրանի հետ կատարվել է առանց տեղեկացված լինելու, որ Իրանը իրականում հետամուտ է միջուկային զարգացման ծրագրերի։ Ահա այս 50,000 փաստաթղթեր, որոնք դա ապացուցում են, Մոսադը իրականացրել է մի հրաշք, մի զմայլանք օպերացիա Թեհրանի կենտրոնական մասերում լքված պահեստային շինություններում գտնվող սեյֆերից գողանալով
Այս փաստաթղթերը, որոնք ապացուցում են, որ այդ պայմանագիրը, որոնք դուք կնքել եք Իրանի հետ, որպեսի վերջինս ավելի թափանցիկ միջուկային զարգացման ծրագրերի, այսպես ասած, բաց դռների քաղաքականություն վարի ձեզ հետ, ի փոխանակում նավթային եւ այլ հումքային գործարքների Եվրոպայի հետ, այլ ոչ թե ստիպված լինի սև շուկաներ գնա, ինքը սուտ է խոսել։ Դա կատարվել է ապրիլի վերջին։ Այն ապրիլի 23-ի, որ ես ցիցոն հելել էր փողոցներ, գորգռում էր, ժժժժում էր Էսյանեյան, դուք չեք հասկանում միջազգային գեոքաղաքականություն իր շահերի համար, լուբո այսպես ղժղժի ինչեր կարա անի։ Երկու կոպեկ գցում ես, հենա տենում եք խուճուճին, երկու կոպեկ գցում ես դեմը, սրասու մազերը իրանք իրենց արտուկվում են։ Ապրիլի 30-ին Թրամփը Նեթանյահուի ներկայացած ֆայլերի հիման վրա միակողմանիորեն խախտելով միջազգային նորմերը, տվյալ իմ նշած համաձայնագրից բխող դուրս է գալիս համաձայնագրից եւ փոխում ամբողջ տարածաշրջանով մեկ կտրուկ ձևով փոխում մեկ գիշերվա մեջ ամբողջ գեոքաղաքական դասավորվածությունը եւ մինչեւ հիմա այդ լարվածությունը մնում է, որովհետեւ ամերիկյան կողմը Բոլթոնյան ճյուղը, Պոմպեոյի ճյուղը, Բոլթոն, Պենս, Պոմպեո, Բոլթոնի փոխանորդը ոչ մի տարբերություն չկա, հիմա նույնիսկ Էսպերը եւ այլն, իրենք հետամուտ են այս ծրագրին Իրանի դեմ պատերազմ իրականացնելու, որտեւ Պաղեստինյան հողերի անեքսացիան հնարավոր չի Իսրայելի համար իրականացնել, ինչի իր թիվ 1 նպատակն է, եթե դրան խաթարող թիվ 1 միջոցը, որը Իրանի գործողություններն են, ինքը չկասեցնի։ Եվ հիմա խփում են կոնկրետ այս շաբաթ երկու արգումենտներ Իսրայելը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները միասին համագործակցելով դրել են միջազգային հանրության առջև։ Մեկը որ ապրիլին ուրեմն այս տարվա ապրիլին եղել են կիբեր հարձակումներ իրանական կողմից Իսրայելի ջրամատակարարման համակարգի դեմ, ինչին Իսրայելը համապատասխան պատասխան է տվել Իրանում որոշակի կիբեր համակարգերի դեմ հարձակում գործելով, ինչի վնասը այդքան մեծ չի եղել, որքան եղել է վնասը Իրանի կողմից կատարված։ Իրենք ներկայացնում են, որ Իրանի կողմից կատարված կիբեր հարձակումը, սադրանքը ունեցել է նպատակ, որ ջրի մեջ ավելացնի քլորի քանակը, ինչով ցանկացել է թունավորել Իսրայելի քաղաքացիներին։ Ես ես խոսում եմ մի Իրանի մասին այդ օրերին, որը 2 տարի մաքսիմում ճնշումների սանկցիոն քաղաքականության տակ չկրելով չուներ որևէ հնարավորություն դիմակայել կորոնավիրուսին, ընդ որում օգնության ձեռք այդ պահին չի մեկնել ձեր թավիշը, ինչով բնականաբար բարկացրել է Իրանին։ Եվ իրենք ամեն կերպ փորձում էին տարբեր ճանապարհներով դիմակներ եւ այլն, եղել են դիմակներ եւ բուժմիջոցներ, որոնք ուղղորդված էին Իրան հասնելու, դրանց ճանապարհը կասեցրել են Իսրայելի հատուկ ծառայությունները եւ բուժմիջոցները տարել են իրանց երկիր։ Ինչի դիմաց Իրանը պատասխան է տվել իրանց ջրամատակարարման համակարգին խփելով, որտեղ այդ ժամանակ իր մոտ մժղի պես մարդիկ մահանում են, որտեղ չունեն թթվածնային դիմակներ, որտեղ չունեն բուժմիջոցներ։ Իրանք մինչ այդ էլ չունեն բուժմիջոցներ, օրինակ կարկինոս հայերեն ոնց է քաղցկեղի հիվանդության դեմ առնելու համար, շաքարախտի, մյուսի, տենց մի շարք հիվանդություններ կային, որոնց դեմ առնելու համար այդ սանկցիոն քաղաքականության հետևանքով իրանք չեն կարողանում դեղորայք գնային, այնպես չի որ փող չկար։ Դեղորայք չեն կարողանում գնային։ 60 թվականից ի վեր առաջին անգամ Իրանը դիմել էր արտարժութային ֆոնդին միջազգային, որպեսի 5 միլիարդ դոլարի վարկ վերցնի, որպեսի իր հումանիտար ճգնաժամը կասեցնի։ ԱՄՆ-ը, ձեր սիրած դեմոկրատ ԱՄՆ-ը, ձեր մարդասեր ԱՄՆ-ը դրել էր ուրեմն սանկցիա, վետո էր դրել։ Իրանը սովից սատկում էր, երևի հիմա էլ սատկում է։ Իրանը, որ ձեզ 90-ականներին սովից սատկելուց փրկել է։ Բայց ինքը դեռ ունի այդպիսի հարձակում գործելու, որովհետև երբ որ դու ունես թշնամի, դու ուզում ես մեռնելուց լնես, ուզում ես սաղ ջանդ սատկել այս մի ձեռն ավանացել, այդ մի ձեռով պետք է գյուլ լես, չէ։ Տենց է ձևը, չէ։ Արժանապատվությամբ մեռնելու, вообще, տենց է, չէ ձևը։ Հիմա Իսրայելը ասում է, որ իրանք, երբ որ հարձակումը գործել են ջրամատակարարման համակարգի վրա, իրանք իրականում ցանկացել են քլորի քանակը ավելացնեն, բարձրացնեն եւ իրանք ցույց են տալիս դա, որպես հիմնավորում, որ Իրանը բոբոձաձայա սաղին ուզում է այս ջնջի ուտի եւ այլն։ Մյուս արգումենտը այսօր եկավ ՄԱԿ-ի համապատասխան հանձնախմբից, որոնք պետք է հետազոտեին սեպտեմբեր ամսին Սաուդական Արաբիայի նավթային 2 հսկայական ենթակառուցվածքների դեմ կատարված հրթիռային հարձակման հետևանքները, որպեսզի հասկանային, թե
որտեղից են եկել այդ հրթիռները։ Եվ իրենք հաստատեցին իմенно այս շաբաթ ասացին Իրանն է խփող եղել, սրանք Իրանի հրթիռներն են։ Այսինքն իրանական հրթիռներն վրան պարսկերեն է գրած, բայց դա հնարավոր է, որ ասենք Իրաքից շիիտական խմբեր են խփելուց եղել։ Ինչի է հիմա դա հնարավոր, իսկ առաջ հնարավոր չէ, որտեղ Իրաքում փոխվել է վարչապետ, վարչապետը ավելի շատ համաձայնեցված քայլերի է գնում Պոմպեոյի վարչակազմի հետ, որը ունի այսպիսի հետաքրքիր գործարք Իրաքի ներկայիս իշխանությունների համար, այն Իրաքի, որը ԱՄՆ-ը այսպես յուծել բերելա մի տոշ ծնկաճուկ, այսպես ծնոտի վրա փռել է ասֆալտին, ուղղակի չի կարող ելնի, որպես վեր կենա այդ հողակտորից բարձրանա մի քիչ այդպես սփաթը վրան գա, հա։ Ինքը հսկայական գումարի կարիք ունի Իրաքը, կորոնավիրուս էլ ունի, գումար չունի, ոչ մի բանի փող չունի։ ԱՄՆ-ը ասում է, ես քեզ գումար կտամ, եթե դու սկսես գործել ընդդեմ Իրաքում պրո-իրանական ուժերի։ Այսինքն, եթե առաջ Իրաքի իշխանությունը ասում էր, հարձակումը եղել է պրո-իրանական ուժերի կողմից, այդ սաուդական ուժերի դեմ, հա, դե Իրաքում էլ ինչ պետք է խփի Ամերիկան, էլ ու պետք է, դե խփելու բան չկա։ Ամերիկայի նպատակը, Իսրայելի նպատակը Իրանին խփելն է։ Եթե դու ասում ես հրթիռը ապացուցված ձևով եկել է իմенно Իրանի տարածքից, այդ դեպքում դու ունես լեգիտիմ հիմնավորում խփես իմенно Իրանի տարածքին։ Բայց եթե քեզ Իրաքի իշխանությունը ասում է, չէ ախպեր ջան, այդ հրթիռը ստեղից է խփվելուց եղել, կարող է Իրանից եկել, բայց Իրանից չի գնացել խփի Սաուդական Արաբիա։ First առաջ եկե մտել է Իրաք, շիիների այդ տարածքը, անդերից այդպես անցել է, անդե խփել է այս կողմ այն կողմ։ Հիմա իրանք այդ արգումենտացիան չեն կարող անել, որովհետև սոված սատկում են։ Իրենց փող է պետք։ Ամերիկանն էլ ասում է, ասա ախպեր է տա մեղավոր, в общем, ինձ է տա պետք, փող կտամ, կապրած կշնչես։ Ու դա է հիմա կատարվում։ Դա էլ է հիմնավորում թիվ 2։ Դրան գումարեք այն հանգամանքը, որ Տրամպը վետո դրեց Սենատի այն բանաձևի վրա, ըստ որի նա, եթե Իրանի դեմ պետք է պատերազմ սկսեր, ապա այդ բանաձևի համաձայն պարտավորված էր դիմելու կոնգրեսի թույլտվությանը, դու այդտեղ ինքը կարա պատերազմ հայտարարի որպես նախագահ, բայց պատերազմը գումար է, չէ՞ պահանջում։ Այդ գումարը, որ պետք է տրամադրվի բանակին համապատասխան գործողությունների համար, պետք է կոնգրեսը հաստատի։ Այսինքն պատերազմը պրոստը տակ հայտարարես փող չունես սկսելու, չես կարա սկսես, չէ՞։ Հիմա ինքը բայց վետո դրեց, ինքը կարա լյուբոյ գումար այսպես տա, լյուբոյ օր հելնի, ասի всё գնում ենք խփենք Իրանին։ Այդ իրավունքը ինքը Իրան վերապահեց։ Հիմա Պոմպեոն շատ ակտիվորեն Նեթանյահուի հետ միասին հետամուտ է լինում Պաղեստինյան այդ տարածքների անեքսացիայի գործընթացը իրականացնելուն։ Դարի գործարքը Տրամպի այն կառոնի նոմերն է։ Պաղեստինյան խնդիրը եւ այն հեքիաթը, որով ինքը եկավ իշխանության 4 տարի առաջ, որ ինքը ուզում է ամերիկյան զորքերին հանի Մերձավոր Արևելքից ու այլ տարածքներից։ Այդ երգը այնքան եմ լսել, ես մեռնում եմ, որ մարդիկ ասենց ասում են Վայտես ինքն էս լավ ղեկավար է, ինքը չի ուզում տենց զորքեր թողնի։ Ինքը այն առաջին անգամ էլ էր տենց ասել, դուք մի մոռացեք իր փեսու ֆակտորը, ես ես խնդրում եմ Տրամպի ու Տրամպի կնգա, չգիտեմ այդ հիմարություններով զբաղվելուց բացի, որ դուք Տրամպ եք պաշտպանում, այնտեղ լտես է Սևերի ինչ են անում Մեսյանյան, տենց յանում դեմոկրատների դեմ եք վդրուկ բան, սենց ինչ որ, այդ կայֆերը թողեք։ Դուք եկեք ուսումնասիրեք Տրամպի փեսու գործունեությունը, բիոգրաֆիան ու Իսրայելի հետ ու առհասարակ Մերձավոր Արևելքի եւ ծոցի երկրների հետ ունեցած կապերը։ Այդտեղ պետք է, այդտեղ է շանգլուխը թաղված։ Տրամպը ոչ մի բան է։ Այդ ուժերը հիմա հետամուտ են լինում այնպիսի գործողությունների, բանակցային դիվանագիտական այնպիսի գործողությունների, որոնք նախապես արդեն ապրիորի ուզում են երաշխավորած լինեն անեքսացիայի լեգիտիմությունը։ Եվրոպական երկրները, Եվրոմիությունը, ամեն մեկը, այսպես խմբավորումներ կա, 3 երկրներ կա, որ այս ձևով են դրա դեմ, այս երկու երկիրը այս ձևով այդ անեքսացիային դեմ, այս մեկը սենց, այս մեկը սենց սանկցիայով ասպառնում են, մեկը ինչով, ու իրանց լծակներից մեկն է նաև միջազգային քրեական դատարանը, որ իրենք դեմ են այդ անեքսացիային, որ իսկապես դա պատերազմի աղբյուր կլինի եւ այլն եւ այլն։ Եվրոպան դեմ է։ Ու որոշ չափով նաև սպառնում է Ամերիկային այդ միջազգային քրեական դատարանով։ Պոմպեոն նախապես արդեն սպառնացել է միջազգային քրեական դատարան, եթե դու փորձես Իսրայելի դեմ մի բան ասես, այս հողերի, դու մեկը մեր համար լեգիտիմ չես։ Ես գիտեմ էլի, այդ որ դուք ասում եք Լազարոտեի կոնվենցիան, Ստամբուլյան կոնվենցիան, անպայման պետքա վավերացնել, ձև չկա այս կոմենքում, դա տենց չի։ Օրինակ Ամերիկան ու Ամերիկայի Միացյալ Նահանգները, Թուրքիան էլ, կստացի, Իսրայելն էլ ստորագրել են ուրեմն
միջազգային քրեական դատարանին միանալու կոնվենցիա, բայց չեն վավերացրել, իրանք անդամ երկիր չեն։ Բայց իրանք կոնկրետ արշավանք են կատարել, որ ուրիշ երկրներ վավերացնեն։ Այդ իրանց ձեռքը քարտա, իրանց շահերին են ծառայացնում։ Բայց իրանք աշխարհի 4 կողմը կգնան, կասեն, որ իրանք այսքան գումար են տալիս, օրինակ միջազգային քրեական դատարանի պահելու համար, բայց ինչի համար։ Որ եթե այս երկրում իրանց կարծիքով մեկը ասենք Միլոշևիչ է, իրանց դուրը չի գալի, Վենեսուելայի էս ինչ ղեկավարը, այն ինչը բերեն դրան դատի տան։ Հիմա ինչպես է ստացվել, որ Ես գիտեմ ոնց է ստացվել Իրանի քաղաքականությունը, Ռուսաստանի Դաշնության քաղաքականությունը, գումարած Չինաստանի քաղաքականությունը, դիվանագիտական հետաքրքիր, այսպեսի արդյունք է արձանագրել։ Աֆղանստանը որոշակի գործեր է հարուցել միջազգային քրեական դատարանում, անդամ Ամերիկայի Միացյալ Նահանգների, որտեղ Պենտագոնի ներկայացուցիչների բարձրաստիճան աշխատողների, ՑՌՈ-ի բարձրաստիճան աշխատողների, ամերիկյան տվյալ պահին, երբ որ կատարվել են բռնություններ Աֆղանստանում, իշխանական թիմի ներկայացուցիչների դեմ որոշակի գործեր են հարուցվել։ Մարդու իրավունքների, մարդկության դեմ գործած հանցագործությունների համար։ Տրամպը այսօր վերցրել է միջազգային քրեական դատարանի անձնակազմի անդամների դեմ տնտեսական սանկցիաներ է ընդունել, ինչպես նաև ԱՄՆ մուտքի վիզայի սանկցիավորում, արգելք։ Because he can. Wild West, Իրանն է, սա աշխարհի Իրանն է, ինքը կայսերական նկրտումներով ինքը կարա անի։ Ինքը իրանք այդ քայլին գնում են, Նեթանյահուն դուրս է գալիս, ասում է, որ ինքը 2-0 2 ոտով ու չասեմ էլ ինչով, պաշտպանում է Տրամպի այս քայլը եւ գտնում է, որ այո, դա օրինակելի է, որովհետեւ իրենք այնտեղ Աֆղանստանում կռվել են հանուն արդարության, հանուն դեմոկրատիայի, հանուն մարդու իրավունքների, այն չանենք, որ հիմա արանքում էլ ասենք այդպես մի Քանի հատ գեղ, ասենք մի 500 հատ գեղ բնաջնջել են կոնկրետ էլի, so what։ Ինչի է Իսրայելը այս բանը։ Այս պրելյուդիան ինչի համար է։ Որ իրանք անեքսացիան անեն ու հանգարց Պաղեստինյան ղեկավարությունը համապատասխան գործունեություն սկսի, այդ գործունեությանը միավորվեն եվրոպական երկրներ եւ այլն, իրանք ասում են, մենք ձեզ ոչ լեգիտիմ ենք անվանելու։ Դուք էլ ձեր դատարանը, ձեր ամեն ինչն էլ, որտեվ մենք կարանք։ Մենք իրար հետ ենք։ Ես ու Ամերիկայի ենք։ Ու անընդհատ իրանք այս ընթացքում փորձում են Թուրքիային բերել իրանց կլուբ։ Այսինքն Թուրքիային ասել են, որ ախպեր ջան, կամ ՆԱՏՕ-ի հետ ես փսակվում, կամ մեր հետ ես փսակվում։ Սիրիայում կոնկրետ Իսրայելը իրականացրեց որոշակի գործողություններ, բայց Թուրքիան համառորեն չի ցանկանում այդ Իդլիբի շուխուրներից բաներից, ոչ թե չի ցանկանում է։ Ռուսաստանի Դաշնությունը չի թողում։ Ռուսաստանի Դաշնությունը մի գերը բերեց Լիբիա դրեց, Սիրիա դրեց ու թույլ չի տալիս, որ Թուրքիան չերեզ այդ իր 3 ահաբեկչական խումբի գիլականներ ստեղ, մի 2 խումբ ընդեղ Լիբիայում նորից սկսի պատերազմական գործողություններ։ Ստիպում է, պարտադրում է, որ Թուրքիան գա բանակցությունների սեղան, պայմանավորվածությունը կնքի ու վсё։ Չի ուզում պատերազմական գործողություններ։ Իսկ Իսրայելին պետք են այդ պատերազմական գործողությունները։ ԱՄՆ-ին պետք են այդ պատերազմական գործողությունները։ Ինչ է անում այսօր Իսրայելը, մի քիչ էլ ուզում է տենց Հունաստանի Սիրիաշահի այս կոմենկոմ, նույն Jerusalem Post-ում ասում մի հատ բոյով բուսատով, մի հատ եկե մի հատ հոդված է գրում այն մասին, թե ինչքան վատնա Թուրքիան ու Էրդողանը։ Էրդողանի Թուրքիան վատնա։ Մի շաբաթ առաջ գրում են Էրդողանի Թուրքիան շատ լավն է, հիշում եք, 2 շաբաթ առաջ դες պատմում է Թուրքիայում Իսրայելի դեսպանը այն սիրուն ձոն էր նվիրել Էրդողանին, էլ ասելու չի, մարդու լաց էր գալիս կարդալուց։ Այս շաբաթ չէ, շաբաթ էլ չեն սիրում Էրդողանին, ու ասում են դու ոչ մի բանով Իրանից չես տարբերվում։ Ես Իսրայելը, ես Նեթանյահուն ցելա եմ գցում Պոմպեոյի հետ։ Մենք այտենց միջազգային գեոքաղաքական վերինոթյակի խախտվողներ ենք։ Իսկ դու լակոտ, որտեվ կողմ չի ընտրել։ Այսքան անգամ բզում ենք Սիրիայում սկսի, որ մենք Իրաքում սկսենք։ Չեն կարա իրանք Իրաքում սկսեն, այսինքն Իրաքից Իրանի թիրախավորումը, այս սիրուն կոմբինացիան, որ ձեզ պատմեցի ճակերտավոր սիրուն, որ Իրանն է մեղավոր, որ հրթիռները խփել են Սաուդական Արաբիայում այդ ենթակառուցվածքներին, որ Իրանն է մեղավոր, որ ջրամատակարարման համակարգի վրա կիբերհարձակման ժամանակ նման վնաս է հասցվել։ Ասեմ ձեզ, քլորի քանակը չի բարձրացրել Իրանը։ Ինքը պրոստը ջրամատակարարման համակարգը խախտել է իրան, ջրից կտրել, ասել է դու ինձ մասկեքից ես կտրում, ես կա ջրից եմ կտրում, դու իմ օդն ես կտրում, ես կա ջուրն եմ կտրում։ Պրինցիպի իրանք տենց են, չէ՞, հակննդական ատամն դատաման, օքեյ։
Բայց Իսրայելը ասում է, հա, ինքը ինչ չի թունավորել, բայց ինքը կարող ինձ թունավորել։ Ու այդ հիմնավորումը, որ ինքը պատերազմ սկսի։ Բայց եթե Սիրիայում այդ կաշկալամաշը չի սկսել, չեն կարա։ Հիմա Ռուսաստանը դրա համար է այնտեղ, ու դրա համար մենք հələ որ պաշտպանված ենք։ Ռուսաստանը դրա համար է Սիրիայում։ Ինքը չի թողնում, որ այդ ամբողջ գիծը այտենց Լիբանան, Սիրիա, Լիբանանում ինչ է Էրդողանի թայֆենը այտենց ոգևորվել, բան ընկել Մեյդան, Լիբիայում նույնը։ Սիրուն այսպես գծով ախպերս սկսում են անհանգստությունները, դառնում է ֆրոնտավայր լինիա, ու սաղով թափով մտնում են Իրան։ Հետն էլ Հայաստան բնականաբար։ Ուտեղ Էրդողանի երազանքը չերես Նախիջևան դուրս գալ Ադրբեջան հայերին այտենց կոխրտելով, Թավշյա հայերին հատկապես կոխրտելով, հա։ Դրա մեջ ժամանակ ոնց եք դմդմփու գորալու, դառնում է ֆրոնտավայր լինիա։ Ռուսաստանը այսպես բգից բռնել է, չի թողում։ Այս 400-ները բերելա չի գործարկում ամերիկացու վախից Թուրքիան, բայց չի կարում հետ տա։ Причем ոչ միայն չի կարում հետ չտա։ Հələ մի հատ էլ երկրորդ պարտիան պետք է ընդունի։ Հələ 2.5 միլիարդ դոլար պետք է վճարի դրա համար։ Հելավ սաղ փողը ծպրեց կորոնավիրուսը դիտավորյալ քոնաման կոկոլ ջան, դիտավորյալ հետաձգեց չբանչանի, չասի, որ հետո հանիասի տեսեք ինչ թվեր ունեմ, ոյ կրիզիս բան այս կոմենկոմ, հա, որտեվ ռուսի կաբլուկի տակ էր ընկել, հա, ռուսի կապկանի մեջ էր ընկել, հետո ֆրաց ասեց իմ տրադիցիոն դաշնակիցը նատոյի երկրներն են, ես կորոնավիրուսի պրոբլեմ ունեմ, ես իրանցից եմ մենակ օգնություն խնդրում Ու սաղ փողը բռնես ծփնեց այտենց մարդկանց տներում նստած ի տարբերություն քեզ դու այտենց էշություններ չես անում իսկ ինքը անում է որտեվ իր ժողովուրդը հայի նման քնած չի իր ժողովրդին այդ շփաթվա փողը չտաս գելի քեզ հում կուտի այտենց գել մնացել են իրակել իրանք ոչխար չեն կոնկրետ գելեր են գելային մտածելակերպ ունեն ինքը հանեց Իր ռեզերվը սաղ այսպես ծպնեց ժողովրդի վրա, կոմունալ կեքը վարկերը, այս ինչ են, ինչի խանութների փակվելու փողերը, չգիտեմ, էսյանեին սաղ տվեց, ֆրազ ռուսներին ասեց, ես փող չունեմ, որ քո երկրորդ պատոկ այս 400-ները առնեմ ըստ պայմանագրի։ Փող չունեմ, ասում եմ պարտկվեք ալ։ Էսը գնում ամերիկացիքին ասում են ռուսի կապկանի մեջ ընկա, ինչ անեմ, ասում եմ, բանը, դղ IMF-ից պետքա դիմեմ, չեմ կարա, ասում եմ, եթե վերցնեմ MVF-ից գումար Ռուսին չեմ կարա ասեմ ես փող չունեմ, այդ փողը ունեմ պետք է ծախսեմ։ Արի դավայ դու ինձ փող տուր։ Ամերիկացու տված փողից ես չեմ կարա ռուսին փող տամ, որ այդ մարտկոսները դնի։ Ինչի հետևանքով վաղը շատ անսպասելի այցով Անկարային ժամանելու համ Լավրովը, համ էլ Շոյգուն at the same time նույն ժամանակ երկուսն է գալու են։ Այդ գիտեք, չէ՞, вообще-то Ռուսաստանի քաղաքականություն կամ Լավրովն է գնում, կամ Շոյգուն։ Երբ որ համ Լավրովն է գնում, համ Շոյգուն, այդ նշանակում է, որ ինչ որ մի բան արդեն ուրիշ պրոպորցիաների է։ Իսրայելը եւ ԱՄՆ-ը եւ ՆԱՏՕ-ն մի կողմից։ ՆԱՏՕ-ի երկրները եվրոպական մի քիչ այտենց իրանց չեմուչումով տրադիցիոն, ավելի հստակ ձևով դա արտահայտում է Պոմպեոն, ավելի հստակ ձևով դա արտահայտում է Իսրայելը։ Թուրքիան ասում է ախպեր ջան, դու մեր կողմից ես։ Թուրքիան ռուսական կապկանի մեջ է, չի կարում դուրս գա։ Դուրս եկավ ռուսն է խփում։ Մնաց ռուսի կապկանի տակ ամերիկացին ու Իսրայելը փորձելու են իրան խփեն բայց ինքը վժվանի ավելի շատ ունի ինքը կարող ավելի շատ գոյատևի եթե ռուսի կապկանի մեջ է մնում բայց սաղքյանքը տենց կապկանի տակ է մնալու է այսինքն Ռուսաստանի Դաշնությունը հետամուտ է լինելու այդ սիրուն տեսարանին որ տեսակ Էրդողանը Կրեմլի կորիդորներով քայլում է ոնց ֆռմը ստեյց սովորում ընդ եկատերինան ընդ բս թռնում են երեսի մայից սատկում մեռնում է էլի սաղ Թուրքիան այսպես ոտի տակ արուն լվիկ էին արել ռուսական բանակը դա սաղ այդ վիճակում Ես արդեն քանի երորդ ռուս-թուրքականն է զարգանում, չէ՞։ Այս խաղն է գնում, ես չեմ ասում, որ ռուսը շատ ճիշտ է խաղում այս կոմենկոմ, борьба на выживание։ Борьба на выживание, ու դու ոնց դիրքավորվես, այտենց էլ выживать ես լնելու։ Եթե դու вообще չես դիրքավորվում, ասում մենք գեոքաղաքականությամբ չենք զբաղվելու, որովհետև գեոքաղաքականությամբ զբաղվողները տեսել են, որ դրանից ոչ մի խեր չկա։ Դու քեզնից կա խերխի արա, այ անասուն դեր, sorry, բայց չեմ կարա։ Որովհետև իմ այս Ամեն մարդ, որ գեոքաղաքականությամբ զբաղվում է, վերլուծաբան է եւ այլն, ասենք դուք բժիշկ ես, չէ՞, ասենք, դեմդ բերել են, ասենք, առողջ մարդու դռնում այսպես բան են անում, ասենք այդ մարդու թոքն է ցավում, դրել լյարդի վրա օպերացիա են անում, դու ի՞նչ կլնես։ Ֆազերդ կգցես, չէ՞։ Կասես ինչ եք անում, ելեք գնացեք։ Նույնը փորձագետները, գեոպոլիտիկները, իրանագետներ, թուրքագետներ, ադրբեջանագետներ, ռազմագետներ մեռն այդ մարդիկ ինտերվյուներ անելով բացատրելով, մենք ցես բացատրում ենք ինչի ենք մենք սենց էփվում։
Որովհետև թոքն է ցավում, այս անտերը հելը լյարդի վրա տրճիկ է տալիս, մեռնում անդեղ արդեն զդխայեց է, էլի արդեն Հայաստանը կապկանի կալցիոյի մեջ է մտել, վсё, 90-ականներից ավելի վատ, ինքը իրան կոմպլիմենտ անում 91 թիվը ասում, 91 թվին, ածիում դեբիլ անասուններ նստած չեն, այ հայվան, այն ամեն ինչ որ դու ուզում ես հիման է, սորոսականներ չկար, աղանդավորականներ չկար, ազգս են սիրուն իրա մտածելակերպով բանելան գնացին կռվան, հա? Вот причем սովետական կրթության այդ հետքներ նաև, էդի հենց այնպես չի կատարվել, օդից չի։ Մոբիլիզացիան ինքը դիսցիպլինան մեջներն է, լիքը սովետական բանակում ծառայեց մարդիկային եւ այլն եւ այլն։ Հիմա ով պետք է ինչ պետք է տենց անեն։ Դուք տեսել եք այս լակոտների մենდა, յոժի վիդեո են շեյր անում։ Յոժնա ձեզ թուրքից պաշտպանելու արա, յոժը գնալու է Նախիջևանի համար դոշտա արա։ Յոժին մեկը դրեք քարտեզը բացատրեք ինչ է կատարվում։ Բա նայում եք ֆազերներս գցում եք առանց գոռալու չեք կարող խոսանք։ Մի հատ հարգեք այս պետական կառավարման գործը, հարգեք գեոքաղաքական իրողությունը, հարգեք դա, այնա փուջուր ազգեք, ասեմ չինացի ելնեք, ես որ գեղից դռլամա բազարները Պեկինի ինգած եք, բանից խաբար չեք ու you can afford, հա, դու այդ շռայլությունը կարաս ինքդ քեզ թույլ տաս բանից խաբար չլնելու։ Ասենք Սիեթլում անկապ սաղկյակ ընկած ես, 30 տարի ապրում ես, ոչ մի բան չի կատարվում, եկել հոպ սևերը բան հելնում են, մլիցեքին ասում են դուք չպետք է փող ստանաք էսյանը, ախպեր ազարտա, կայֆ է։ Որտեվ եկե 250 միլիոնանոց պետությունն է, ձանձրույթից սատկում են։ Դու այդ 3 միլիոնով, որ էսյանից Թուրքիան է փռշտում, այնյանից Իրանն է փռշտում, վերևից Ռուսաստանը սես նայում ասում ես մա արջից տատեմյացս դնեն վրան, էս ինչ ելնեն։ Ամերիկա դեսպանատունը եկել է Հայաստանի տարածքից ավելի մեծ դեսպանատուն է սարքել։ Դու նստել ես ինչ յոժի վրա ես խնդում։ Այս յոժի վրա խնդացող սերունդը, պետք է նավթամուղ ու գազամուղ հասկանա։ Թեքը կարգին Հայկո պետք է նայի ծուռ բերանով, ծուռ արտահայտություններով խնդա, այդպես ծուռ բերանոտ էլ էշություններ գրի Facebook-ում։ Աննայի վիդեոից կտրում են ինչ-որ հատվածիցնից, որ հայվան անասունները նստեցին հա, խոտերը տես ծամելուց հետո, Նիկոլի տված յանջեն ուտելուց հետո, թանով դնջանալուց հետո, նստեն երկու հատ քֆուր գրեն, հասկանան, հետո դուրս գա մարդու իրավունքների պաշտպան ու ասի Ինձ թվում է, որ սոցցանցերում հայհոյանք է գնում, 2 տարի։ Ասենք այդպես մարդու իրավունքների պաշտպանը այդպես լոքշությամբ այդպես բանով կարա խոսա, ասենք այդպես մեկ եկեմ իսեց 80 միլիոնանոց երկրում, էլի այ մարդ ինչ ասես պատամ 80 միլիոն ժողովուրդ են։ Արա 3 միլիոնի մեջ դուք չեք հասկանում ինչն է սխալ, ինչն է ճիշտ, ինչն է վտանգի տակ։ Թուրքի յաթաղանը չեք տենում, պալպլում է։ Մինչև վզների չի հակնում չեք տենում այդ անտերը, որ մեր երկիրը կոնկրետ չի տանում գեոքաղաքական որևէ պրոակտիվ, որևէ նախաձեռնողական քայլ, որպեսզի այդ պանթուրքիզմի երազանքը չիրականանա, մենք ոչ միտեղ չկանք, կրոնական դիվանագիտության մեջ չկանք, ռազմական դիվանագիտության մեջ այն բանից արել այս թավիշը, որտեղ որ թավիշը կապում է պաշտպանության նախարարության ձեռու ոտը, ուզում ես ամենագյոզալ, ամենասրտի ծնծաղիկ պաշտպանության նախարարը ունեցի, ինչ պետք է անի այդ մարդը։ Ուզում ես ամենաանտիր արտգործ նախարարությունը ունեցի, ինչ պետք է անեն այդ մարդիկ, ոնց են իրանք այդ ամեն ինչի տակից դուրս գալու։ Մի հատ հայվան անասուն, բերը վարչապետ եք սարքել, ապիրիրվեց նաստրanye էլ, ես ես բերել եք օպերացիոնի եք մցրել, ամենաանգրագետ դեբիլ տուֆտա անասունին, հայ երկիրը վնասված է, մի երկու տեղ մի բան չի աշխատում։ Ասեք ոտի բութմատը ձախ չի աշխատում, այնի կոնկրետ դրել է այսպես ուղեղի մեջ այսպես ծակում է։ Ձեր հետ խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Դու գրողու սև ցավ ես անում անասուն, քեզ ով է իրավունք տվել դու իմ հետ խոսաս, հա, հիմար։ Մարդուցս իրավունք հարցրու հետո այդպես կխոսաս։ Նիկոլ Փաշինյանը, հայվան անասունիչը, էդ է քո անունը։ Ամբողջ իգիլական ջոկատները դուք պատկերացնում եք, այսքան տարի Սիրիայում, Լիբիայում տրեյնինգ անցած ազերբայջանցի ուйղուր են ուйղուրցիների հետ եք չէ միացել, չեմ էլ անդրադառնում արդեն, սա Facebook-ը լցված է դրանով։ Պակիստանցի, Աֆղանստանցի, Հյուսիսային աֆրիկացի սորտեր, այսքան տարի կռված ու դուք երեք վդրուկ վիդեո եք տեսել Լիբանանում, оказывается, Լիբանանի հյուսիսի բնակչությունը սուննիտական, почему-то ձեր թավշյա ուղեղի համար почему-то, իսկ իմ համար լրիվ տրամաբանորեն բացատրելի։ Սպառնում է հայկական համայնքին 1 դար առաջվանից, 2 դար առաջվանից ոչինչով չտարբերվող լեզվամտածողությամբ։ Խոչի ջան, էս էլ է ուրիշ թուրք։ Որտեվ դրան Թուրքիան անվանում է կորսված, մոռացված թուրքական Օսմանյան կայսրության սփյուռքը։
Հյուսիսային Լիբանանի սուննիներին իրանց տալիս է թուրքական անձնագրեր իրանք այդ ջահելությունը որ անգործ անբան ընկած է սոված սատկում որովհետև ամերիկան սանկցիաների է ենթարկում իր արևին որ Հզբոլային վնասի բայց Հզբոլան իր բունկերներում փողերն էլ զենքերն էլ հողերն էլ ամեն ինչ լցրած սիրուն մենակ Իսրայելին է սպասում որտեղ գյուլի սատկացնի ու Իսրայելը շատ լավ էլ գիտի դրա համար չի կարում տակից դուրս գա դրա համար ուզում է պատերազմ Որտեւ ասում է Հզբոլային բան չեմ կարում անեմ ախպեր լուչի գնամ Թեհրանին գյուլեմ հելնեմ գամ հասկանում ես մի ձևի պետք է գյուլի բայց ու դուք ակազվոյիցը նոր տեսնում եք ասում եք անես տեսել ես Լիբանանի հյուսիսի սուննի արաբները почему-то իրանք բան են անում ասում է հայերին սպառնում են բայց պետք է անեն այդ ձեր խոճուճը չէր Սիրիայի գունավոր հեղափոխությունը գովերքող հոդվածներ հայկական ժամանակում գրում այդ ձեր էթնոգրաֆները չէին սորոսական որ գովում էին սիրիական արաբական գարունը իրանք մտածել էին Քանի հայա մահանալու, թե ամերիկյան պասպորտները, որ ունեն, որոնց արևով երթվում քնում զարթնում են, իրանց թույլ է տալիս, որ մտածեն, որ հայերը թող գնան Իրաքում բիրիքով ասորի, քրիստոնյա, խալդեացի, արամեացի, սաղին, քուրդ, եզդի, սաղին սատկացնեն, հա? Դուք գիտեք, որ աղջիկների ստրկատիրության բազարներ կա ամբողջ այդ միջին արևելքով։ Ձեր կողքն է դա կատարվելուց եղել 10 տարուց ավելի։ Բայց դուք նստել եք, ես ստատուսներ գրել եմ, ես ինչ-որ տենց հուզված ինչ-որ բան խոսացել եմ, դուք ասել եք, հա, տեսեք ինչ է ասում, ինչ է Սիրիայից խոսում ես աղջիկը, I don't know, քեզ ինչ է թվում, որ դու Սիրիա հայից ու Լիբանանը հայից ավելի ազիզ ժգար ես, կամ Արցախի հայից ավելի ազիզ ժգար ես, քեզ ինչ է թվում, որ եթե Նախիջևանը մինչև 60-ականներ, 70-ականներ հայ ուներ, իսկ հիմա վաբշե ոչի բան չկա ու իգդիրից ընդեղ կոնկրետ ծակումնաբանության պորտալարով մինչև ուղնուծուցը թուրքական գազապրովոդա գալու, բա առաջ ընդ հայ չկա, բա ոնց ալն, որ առաջ հայ կա, իսկ հիմա չկա, այդ հարցը չեք ուզում տակ։ Այդ սաղ տարիներին այս տրեյնինգ անցած այդ ջայլ լակոտ լուկուտը սուննիտական մեծ գաղափարախոսությամբ քարոզչությամբ, որը Թուրքիան իրականացրել է, որին ոչ մի հայ դեմ չի կանգնել առավել եւս այսօրվա հայկական իշխանությունը, սոված սիրուն սպասում են, երբ են ձեր մի թքյայի վրով այսպես անցնելու, այսպես բոտի տակ տալով անցնելու են, չերես Նախիջևան դուսգա Ղարաբաղն էլ հետը վերցնեն, գնան ասնեն Բաքու։ Իրանք այտենց խոսում են, իրանք այտենց ռոլիկներ ունեն, արաբերեն, թուրքերեն, անգլերեն, պակիստաներեն, հա, ուйղուրերեն Սորոսական էթնոգրաֆների սիրած ուйղուրերեն, որ իրենք շատ են սիրում այտենց պաշտպանեն ուրիշ ազգեր, ուրիշ կրոնները։ Իրանցը ակազվեցը պաշտպանը պրծել իմ այդ չուժոյինը, հատկապես մուսուլմանինը, հատկապես սուննիտինը։ Պետք է գնան ու այտենց սպասարկեն այդ շահերը։ Որովհետև դա ծառայում է Իսրայելի շահերին։ Այս ամեն ինչի ինչից դուս եկավ ասեցի, որովհետև հիմա Թուրքիային դիլեմայի առջև են կանգնացրել։ Կամ մեր հետ ես, կամ մեր դեմ ես։ Մենք անեքսիացիան իրականացնելու ենք, ուզես չուզես։ Չինաստանն էր հրաշալի դեր ընդեղ հավասարակշռող խաղում, մեծ ինվեստիցիա էր այլ Իսրայելում, այսինքն Ռուսաստանի ինվեստիցիան կատարվում է ռազմական ուժի միջոցով, Եվրոպան երբ որ յա խաղում է, յա չի խաղում, այտենց դիվանագիտական բանակցություններ չի ուզում, ինքը տենց հենց հիմա այդ միջուկային նշածս համաձայնագիրը Իրանի հետ, տենց կոմատոզ վիճակում ԵՄ-ում միտեղ այսպես պարկածա մասկաներով, բաներով, սենց բաններ երակայինով մի կերպ շնչում է բան, կարող է մեկից սաղացավ, էլի Եվ հիմա մնում է այս իրավիճակը, որ Թուրքիան պետք է ընտրի ախպեր ջան, դու ում հետ ես, ստեես կամ ստեես, կամ մեր հետ ես, կամ մեր դեմ ես, մենք պետք է խփենք, Չինաստանը բալանսիրovat էր անում իշ ձևով, ինքը ասում էր, օքեյ, ռուսները անում են ռուսական բանը, նու ռազմական օպերացիաներն են ընդեղ բալանսավորում, ամերիկացիների հետ եւ այլն, ինչը կասեցնում է Իսրայելի պատերազմում, այն իմեյլը, հիշում եք, սիրում եք դուք Wikileaks ցիտիրվեցան եք, Wikileaks-ում հետաքրքիր հղում կար, որտեղ Hillary Clinton-ը արտգործնախարար եղած ժամանակ գրում անամակ, որտեղ ինքը ներկայացնում է, որ Սիրիային հարվածում են Իսրայելի համար Այսինքն Իսրայելը ի սկզբանե Սիրիան օգտագործել է որպես պլատֆորմ Իրանի վրա հարձակում գործելու համար։ Սիրիան դրա համար են խառնել, բայց ես երբ որ դրա մասին խոսացել եմ 2009-ին, 10-ին, 11-ին, 12-ին, ձեր թավիշը, որին թվում էր ինքը բիսպիցի մինուտ Եվրոպայա, նստում այտենց բաների վրա խնդալով էր զբաղվում, որտեղ իրան գեոպոլիտիկայով չեն զբաղվում։ Բայց գեոպոլիտիկան համենայն դեպս դա մի բան է, որը всё равно իրանցով զբաղվելու է ու զբաղվում է։ Հիմա այդ ձևով Չինաստանը որոշում է անենց անել, որ այս Սիրիայի պատերազմը Ռուսաստանի Դաշնությունն էլ հետը մնա Սիրիայի տարածքում, այնտեղ էլ հենց պրծնի։
Դրա համար Էնյանից Լիբիան են հանում գցում մեյդան։ Էսյանից Թուրքիայում փորձում են գունավոր հեղափոխություն անել։ Այնտեղ գնում են խես Սադամին կանխում են, չգիտեմ ինչ են անում, ամբողջ Իրաքի տարածքը դառնում է տերորիստական գործունեության, այսպես մի ամբողջ դաշտ իգիլականների ճամբարներ, պատրաստվածության, չգիտեմ ինչ, այն աստիճան, որ ամերիկացիք դրան դեմ չեն կարող առնել, գնում են հեղափոխության պահապաններին Իրանից կանչում են, ասում են եկեք փրկեք այս իգիլականներին մի ձև ջնջեք, մենք չենք կարող։ Գալի փրկում ազատում են, իրանց փրկող գեներալ Սուլեյմանին հանում գյուլում են, սաղի ցույց են տալի։ Այդ է ամերիկացին։ Չինացին եկել էր ֆինանսական ռեսուրսով ինվեստիցիա էր արել Իսրայելում, ախպեր ջան, շուռա, քեզ քանի ինչքան փողապետ, շքան փողապետ Գերջանիկ լինելու համար։ Այսքան միլիարդանոց պրոյեկտ եմ ուզում, այս եմ ուզում։ Տավարաբարոտ ախպեր ջան, չգիտեմ այնտեղ ենթակառուցվածքային սիրու շինարարական մեծ պրոյեկտներ, desalination plants, այնտեղ irrigation systems, այնտեղ չգիտեմ, в общем Հիմա Պոմպեոն ասել է հələ մի րոպե։ Ուզում ես որ ես քո հետ պատերազմ գնամ Իրանի դեմ, բան դու չինացիք հետ գործ ես անում, դու խաբար ես որ Տրամպը ախպերը ասել է որ չինացիք մեր երթվյալ թշնամիներն են։ Չինաստանի տնտեսությունը աճող առավել եւս։ Մենք այդ վիշապից այս տարածաշրջանում չենք ուզում, արգելեցին։ Հիմա Իսրայելը չինական մեծ պրոյեկտի ներդրումային ոչ է ասել։ Հիմա ինքն էլ է կապկանի մեջ ընկած, որովհետեւ այս սաղ Տրամպի վարչակազմի ամբողջ այս պարադը եղել է Իրանին խփելը։ Կամ հիմա պետք է խփի, կամ հոկտեմբերին պետք է խփի։ Հենց խփեց Ամերիկայում մի տարբերություն Հայաստանի։ Թավիշ, մավիշը տենց բաներ, սև ու սպիտակներ չկան։ Ամերիկան հենց խփում է մի հատ երկրի, սաղ սրազու մորանում են, մեկը հանրապետականը, մեկը դեմոկրատա։ Սաղ սենց կանգնում են բան, տեսել եք, այն բաներն են հագնում։ Ամերիկայի դրոշով տրուսիկները, մայկեքը, դրոշակները, աշկերները, ռոժերը տենց սաղը դրոշով սենց ներկում են, հելում ասում են United we stand, բան սենց we support our troops, բան սենց էշություններ, եզություններ են անում, ու իրանց supported troops-ը հելում հետում ուրիշ երկիր լիքը մարդու պապայի, մամայի, երեխեքի տենց տանում, գյուլում, սպանում, սատկացնում են։ Ու հետո դու իրաց չես կարող միջազգային քրեական դատարան բերես ու դատի տաս։ Կամ հոկտեմբերին է խփելու, կամ հիմա է խփելու։ Հոկտեմբերին խփելու շանսերը քիչ է, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը սեպտեմբերի ամսին ասել է հերիք այս կապիկությունները, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ պետությունները սաղս նստելու են, խոսանք այս բազարը սենց ռազմբազարից պետք է անենք, այս չի կարա շարունակվի։ Հիմա ռուսի բազարից ամերիկացին վախենում է։ Եվ որ արդեն ռուսը գնում է Պոցդամ, ինքը վախում է, այդտեն սիրուն գալու է, այսինքն Ստալին դյադյան մտնի, սաղով այսինքն բանի պես, Ալավյանի սոլդատիկների պես, այսինքն մի ոտի վրա, այսինքն կանգնես սպասեն, երբ է Ստալինը նստելու, որ իրանք են նստեն։ Ռուսը երբ որ ասում է գալիս եմ արդեն ռազմբազարից անեմ, այդ վсё արդեն ստեյք հասցրել։ Հիմա այս ստեյ հասցնելու մոմենտը սեպտեմբերին է դրված։ Դրանից առաջ հնարավոր չի։ Այս կորոնավիրուս կարանտին բանեսյանեյան գցին այս կոմենկոմ, թե բա պետքա հունիսին ելներ այդ հանդիպումը, հիմա պետք է ելներ։ Գցին սեպտեմբերի վրա շարը։ Ու հիմա Իսրայելը անընդհատ կրկնում է, էսա իմ պատուհանը, հուլիսի կեսն է իմ պատուհանը, որ ես անեքսացիան կատարեմ։ Պոմպեո ջան հետս ես էլ ասում է հետը տեմ, բայց չինացիքին ֆուկս ես անում, Թուրքիայինը բերում ենք մերյան։ Հիմա Թուրքի մասին ասում են դու ու Իրանը նույնն եք։ Հիմա Էրդողանը տենց ընկած է այլ ռուսական կապկանի տակ։ Ասում է պրծի ոչ մետ ռուսից անջատվի, որ սկսում ենք։ Անել ասում է չեմ կարում բռնել այս արեն արել։ Դրա համար վաղ Պուտինը ասում, sorry, Լավրովը ու Շոյգուն գնալու են ընդ Անկարային գնալու խոսան, տենան ինչա կատարվում է, S400-ները, Լիբիան, Սիրիան, Իսրայելը։ Մեկը հետաքրքրվել է, կարող է մեր մասին ընդ խոսակցություն գնա։ Ինչով է զբաղված մեր ԱԱՑ-ն։ Մենք ունենք արտաքին ռազմական հետախուզություն։ Թե ռուսնա ձեզ զանգելու ասի, թե ձեր մասին ինչ է անդե խոսացել Անկարայում։ Բա իրան հարգող պետությունը մի երկու ատականջ ընդ չի ունենա։ Թշնամու երկրում չի ունենա մի երկու ատականջ։ Ես հիշում եմ, որ նախկիների ժամանակ այտենց օպերացիաներ եղել է, որ դուք խաբարել չեք։ Բայց դուք ուտող ուրացող եք, չեք հասկանում, շիվո նեչինայեցը ռոդինը։ Հա, որտեղից են սկսում մեր սահմանները։ Մեր դիվանագիտական հետախուզական դաշտից։ Ինչ են արում մեր հետախույզներին, ինչ են ամեր ԱԱՑ-ին։ Ասում եմ գրացեք սատանա բռնեք։ Դիմակ չունեցող քաղաքացիներին այլևս կպատժեն քաղաքացիական հագուստ հագած ոստիկանները, որոնք քայլելիս կլինեն քաղաքացիների հետ միասին, եւ եթե տեսնեն ինչ որ մեկին առանց դիմակի, կզանգեն իրենց համազգեստավոր գոլեգային, որը կգա եւ ձերբակալության կենթարկի տվյալ քաղաքացուն։ Ура, товарищи! Կոկոլ сказал речь, он ասուն։ Բայց չասես անասուն, այսին պերսպեկտիվան է, ես այդ պերսպեկտիվայից որ նայում եմ Իրանից, Թուրքիայից, Իսրայելից, Ադրբեջանից, որ նայում եմ կոկոլին, ինքը անասուն է։ Իրանց համար blessed, հասկանում եք, իրանց համար օրինանք է։ Իմ համար ինձ ազգի վրա թուղթուգիր արածել են, քայլող թուղթուգիր է, ինքն է կնիկնել։
Մեկը թուղթն է, մեկն է գիրնը։ Երկու բայղուշ։ Բա այս խնդիրները չհասկանանք մենք ինչա կատարվում։ Թե ձեզ թվում է առանց այս նախաձեռնողական քայլերի դուք ինչ որ հարգանքի եք արժանանալու այդ նույն ամերիկացիներից, եթե նույնիսկ լպստեք իրանց հետույքը, անգլիացիներն է հետը միասին, ինչի որ այս իշխանությունը իր արևին ուզում է անի, հազար տեսակ ինչ որ էակների տանելով խիզախության կոչումներ տալու Պոմպեոյի սենյակ մտան, ինչ որ բան ստացավ։ Դա գեոպոլիտիկա է, խուճուճ լիքը հունարեն բառ է, в общем։ Դա գեոպոլիտիկա է, բառը։ Ռուսն էլ, ամերիկացին էլ, լուբոյ պետությունն էլ քեզ հարգում այնքանով, ինչքանով դու հարգում ես ինքդ քեզ, ինչքանով դու քո շահերին տիրություն ես անում, այդքանով ինքը հասկանում է, որ ախպեր, այս երկրի այս շահերին, որ սենց սիրուն գծել է, ես բան չեմ կարող անեմ։ Հիմա սիրուն Իսրայել-ամերիկյան համատեղ մի հատ կոմիտե կա, որը դրել է այդ անեքսացիայի ենթակա պաղեստինցիների հողերը, պաղեստինցիներին չեն հարցնում, իրանք այդտենց երկուսով հավաքվել է, ախպեր, because they can, հա։ Ձեր սիրած Տրամփ դյադյան բան էլի տենց։ Որ անդադ ուզում է Էրդողանին իրանով անի, բայց դուք իր համար սենց երկու ձեռ երկոտ։ Ես էլ նեի դեմոկրատների սպորտ կանեի, բանացի, հա տապալեք այդ Տրամփին, տապալեք դրան դեբիլ անասունին, հետո էլ հանրապետականներին կասեի, հա տապալեք այդ դեմոկրատներին դեբիլ անասուններին։ Ես ձեր տեղ էլ նեի, հայ, ընդ Ամերիկա, վեճնի օպոզիցիա կլնեի։ Որտեվ իրանք երկուսն էլ հետամուտ են տարածաշրջանում հայերի թվի մեր պատմական ժառանգության, հիշողության, բլա բլա բլայի վերացմանը։ Հելել Հավայի ինչ որ տենց բաներով եք զբաղված։ Anyway, իրանք ուրեմն հետամուտ են լինելու տարածաշրջանում, իրանք քարտեզը նաստայվեց անելուն, հավաքվել են իսրայելցի, ամերիկացի, քարտեզը սիրուն գծում են, առանց պաղեստինցիներին հարցնելու, ճանապարհաքարտեզա կոչվում դա։ Ու причем այն աստիճան, որ վերաբնակեցված տարածքներ կան վերաբնակեցված տարածքներ մինչև 67 թվականով են կանաչ գոտին հաստատված, ու 67 թվականից այն կողմ։ Ու ասենք այս երկու համայնքները իրանք տարբեր կանալներ ունեն լոբինգ անելու ու բանակցություններ վարելու ԱՄՆ-ի հետ։ Ջոգիկ, ես կմեռնեմ։ Մենք դաժե Արցախում մենք չենք կարող մեր վերաբնակեցված տարածքներից մի հատ կոմիտե սարքենք սաղ միացված։ Ու վերաբնակեցում չի եղել պրինցիպե ձեր թավշե օրոք։ Նամար մի նեղացեք, երբ որ ես ադրբեջանական մամուլից բան եմ դնում, ասում եմ տեսեք ոնց են ղժում ձեր կիրթ բանի վրա, ձեր թավիշի վրա։ Այդ չի նշանակում, որ ես ադրբեջանական ագիտացիա եմ տարածում։ Նշանակում է հայվանանասուն թույլ է տվել, որ մեր երկրի մասին խոսան որպես օկուպացված տարածք եւ այլն եւ այլն։ Որտեւ ինքը անկախության կարգավիճակը չի ուզում ճանաչի։ Դավիթ Շահնազարյանի տեսանյութը ոտից գլուխ դիտեք, 10 անգամ նայեք, եթե թավիշեք։ Ես գիտեմ, որ ինքը ասել է դուք 6 անգամից եք հասկանում, ես չեմ կարծում, ձեզ ոմանք երբ 16 անգամ պետք է կարդան, լսեն, որ հասկանան, տեքստավորն էլ կա, տեսանյութն էլ կա, ոնց ձեզ հարմար է։ Բայց մենք պետք է այս պահի դրությամբ մեր ամեն ինչին տիրություն անենք, մեր անվտանգության բոլոր մակարդակներին, առողջապահական, տնտեսական, սննդի, պաշտպանական պետք է տեր կանգնենք, իրար հետ աշխատելով, չկա մեկ քաղաքական ուժ, որը ամեն ինչ գիտի ու այս սաղ հարցերը կարա լուծի ու ինքը ջինիս է, ինքը փրկիչ է, ինքը սուրբ է, երկնքից սենց իջած մանանա է, երկնքից իջած մանանա, գնա քեզ քցի տերիզորի անապատները, տենամ թուրքերը քո սիրած քո հետ իշ կանեն հիմա, կամ իրանց իգիլականները, գնացեք ընդ քցվեք, որտեղ օրիգինալ մանանան է հնգած եղել, տենամ ինչի բաժին կդառնաք։ Մենք այսօր համապարփակ ռազմավարության կարիք ունենք, որը պետք է բանակցվի, բոլոր ներխորհրդարանական, արտախորհրդարանական ուժերի միջև։ Մեկը չասի, ես սրանից լավն եմ, իմ դյադը ես ինչի դյադից ավելի լավն է։ Ոչ մի դյադ հայրենիքից լավը չի, во-первых։ Բոլորը հավասար են հայրենիքի առջև։ Во-вторых, եկա մարդիկ եք, նստեք քննարկեք այդ անտերռազմավարությունը, հասկանայի ժողովուրդը։ Մեր սահմանը որտից է սկսում, որտե հայ ախպեր ջան։ Իրանով, Լիբանանով, չգիտեմ ընդ Իրաքով, Սիրիայով, մենք մեր մշակութային ժառանգությանը, երբ որ տեր են կանգնում, այդտեղից սկսում է մեր շահերի սահմանը։ Ով որ կպնում է այնտեղ Դերեզորի անապատում հայկական եկեղեցի են գմփցնում, սրազու անգլերեն ասում են կրայի աննասուն, մի դարանցերը հələ մեզ գյուլում են, ես ինչով եք զբաղված, այդ տավերը տենց այդ անապատները չհասան։ Իրանում լինում է կորոնավիրուս, վախում եք պարսիկներին օգնեք, մի հատ հարցրեք, ասեք ախպեր ջան, հայկական քաղաքներում ինչ վիճակը։ Քանի հատ կորոնավիրուսով վարակվածներ կան, քանի հատ պարսկահայեր են մահացել, քանի պարսկահայ սնունդ չունի, քանի պարսկահայ ինսուլինի աքսես չունի, հացի փող չունի, մտածել եք սրա մասին։ Վաղը միսօր Լիբանանը հայի մասին պետք է մտածեք, Սիրիա հայերի մասին չկարողացաք ժամանակին մտածել, բայց սրանցով ով պետք է զբաղվի։ Բայց չզբաղվենք։
Bahai hain տիրություն չանի, ռուսն անելու, թուրքն անելու, այդել ֆրակ ասեք այդ տիրություն անած ձևի չսիրեցի, կախպեր։ Փոշուցանը ձվոտի կանգնեցրեց, մի երկու հատ բանը հակուստ հագցրեց, բայց իմ համար ցանկալի կլներ նաև մի հատ penthouse please, մի երկու հատ 10 հատ ավտոներով սենց մի հատ գարաժ please, մեջն սիրուն աղջիկը նստած, գրիլը բանը մեջը քաշած, հա։ Լավ տղեկի դրախտ։ Նեղանում են, որտես բան իրանց չուժոյի փրկողը իրանց բան չի անում, մենք պետք է մեզ փրկենք, սաղս նստենք իրար հետ, որոշենք ինչ ենք անում, իսկ այս obviously չհավասարակշռված ոչ adekvat տխմարին, հանեք տշեք, երիք եղավ արդեն, վաղը ինչ է անելու, Միքայել Մինասյանի հերթական տեսանյութից հետո ինչ ես անելու հիմար, վաղը ինչ ես անելու, լնես գորրաս ենքան միջև զաթենքում արսենք լսեմ, ես դու վաճառական ես փողոցներով քայլում գոռում բայաճի, հնավաճար Հին ինչի հնոտիկ կա, բերեք ծախեք, իշքան հնոտիկ լևոնական այշություն կա, կցեք դրանց վրա թաղվեն դրա մեջ անասունները, հելեք գնացեք, չգիտեմ, որ գեղերը փորձեք ծախեք այդ ձեր հնոտիկը, պրծավ գնաց արդեն, հերիք եղավ, դարի հետևից, նույն սխալը, նույն եզությունը, ու դու արա հիմար, դու որ լայվերս նայում ես, և որ խոսում եմ 6 դար նույն սխալի մասին, դու մի հել այդ 6 դարը օգտագործի, յանեմ հայ օտար լծի տակ ա եղել, դու էլ յանեմ հայկական լուծն ես, էլի թազայկել ես, իսկականից լուծ ես, դայարիա է քեզնից առաջանում Դու ես սարա, մեր կոլեկտիվ արատը դու ես, ու դու այդ դերի մեջ արդեն մտի, դու պատմության դասագիրք մտնելու ես, որ պոպուլիզմի ժամանակաշրջանի փափետ, ջոգիր քեզը տենց են հիշելու, դու չկաս Պատրիկ Լումումբա, դու դաժե Գանդի չկաս սարա, դու չկաս այդքան, դու պոպուլիզմի էպոխան պետքա լինես, քո վրա, սաղ երեխեքը, սաղ սերունները պետքա սովորեն, ինչպես չի կարել կառավարել երկիրը, քո կնգա, քո երեխեքի ցավոք սրտի, որտեվ դու ես դա արել, որ ոչ մի ղեկավար, այտենց շիզոֆրենիկ դեմքով կերաս հավաքելուց չպտի լինի ծառերի վրա, երբ որ Թուրքիան այսենց հարձակման է նախապատրաստվում Նախիջևանից, քո թույլտվությամբ, քո օրինանքով, քո նահանջով, քո զիջումներով, ինչ իրավունքը դու չունեիր Երևի դրա համար էլ այդ դեմքի արտահայտությունը կար քո ռոժին, որովհետև այդ ամեն ինչը բացահայտվել է ու դու չես կարող հանգիստ քնես։ Քեզ թվացել է, որ էյֆորիան այնքան մեծ է լինելու, որ բոլորը հեսա վաու բենամուկի մեծ Աստված, բոլորն նրան ասել, օ, հետևիցդ վազելու են, ինչ էշություն դնես մեր առաջ, այսինքն բան է, էլի հալածյուղի պես սենց ընդունենք։ Մոռանանք մեր 6 դարի պատմությունը։ Դու չփորձես իմ լայվերից իմ մտքերը բառեր հանես, որ դու չես հասկանում, օրինակ հռետորաբանություն, պատմագիտություն, ենթագիտակցական, հոգեբանական վարքագծային, այս բաները առանց հասկանալու էշեշ մի խոսա, դե յուրը դե ֆակտոն վաբշե ջնջի քցիենյան, այդ քո հակով չի։ Որտեվ դե յուրը մեր հանրապետությունը ժողովրդավարությունը, բայց դե ֆակտո դեբիլանոց է, քո շնորհիվ, քո պատճառով Որտև դու թքած ունես օրենքի վրա Դրա համար այսինքն սիրտը դող վիճակ է Դրա համար տնով տեղով ամբողջ ցեղով առավոտից իրիկուն յոժովեք ձեր ամոթ տեղերը ծածկում արդեն խնդալու է Մի արդուկել մազ արդուկողել յոժի համար բերեք որ ստիպված չլինի պարիք հագնի կամ քաչալի վրա գար տրանսպլանտից մազեր հաճացրեք բան ստատես կլինիկաներ կան Աթենքում Էդ ի՞նչ վիճակ արա ազգը sense փորձանքներով շրջապատված ներսից դրսից Նստե յոժ եք ֆրսնում, то յոժերին вообще սաղ գումարտակ ձեր սաղ ցեխն էլ իսկականից, սաղ ձեր դերասաններով քոքվեք ստուց ռադեղ եք, գեոքաղաքականության դաշտի մեջ, տնտեսագիտության դաշտի մեջ, գործ չունեք, լավը յոժին չեք դրել միջուկային ֆիզիկայից ու ատոմակայանի մասին մեզ լեկցիաներ կարդա, Որովհետև այն մեղադրանքները, որոնք հնչում են ձեր դեմ, մերկապարանոց ու օդից բռնած չեն։ Ժեշտի գործել ես արել, ադամանդի գործել ես արել, զենքի գործ, վաճառել ես զենք Լիբիայի հակառուսական ուժին, այսինքն պրո-թուրքական, Թուրքի հետ համագործակցել այս անտեր անասունը։ Ու ինչ ձերով պետք է իր մասին խոսալ։ Նույն ձևով կխոսեր Անդրանիկ Փաշյան, ընդեղ չգիտեմ Գարեգին Նժդեյան, դե Գևորգ Չաուշը, աղբյուր Սերոպը, ժող քրայրը, սա կարնենքը գյուլն էին արա, սոսե մայրիկը վապշե կասեր արա, թող ես քեզ գյուլեմ, արդու ձեռը գնես սատկսնելու է կոնկրետ, քթիցդ բերելու է։ Պախարոշիմու թող ես գյուլեմ, թողեք ես գյուլեմ իսկականից, սիրուն հրաժարական այդ գրի ռադդ քաշի գնայամ, հիմարի մեկը։ Գրեք այդ անտերը, արդեն անտանելի է, թողեք մենք նորմալ հավաքվենք, կազմավորվենք կոալիցիոն ճիշտ ճգնաժամային կառավարությունից մարդկանց բուժեն կարա, դուք ով եք, հենց ռադներդ քաշեք կարա։ Ձեր ստյոբներով, ձեր սորոսներով, ձեր բոտոքս մարինաներով, ձեր չգիտեմ են LGBT անասուններով, որ ձեզ ռոժները լրջկվածի պես պահում են, կարծես էդ է մեր հարցը։ Ռադներդ քաշեք գնացեք արա չեք կարող։
Բա երբ որ ժողովուրդը ինձ վստահություն չունենա, ես կթողնեմ կգնամ։ Եթե ոչ չունի, արա թքում այրեսիդ կոնկրետ արդեն։ Ռավդ քաշի։ Այդ մեքենաներն որ հելնում են տենց գոռում են, դուք է ռուպերները վեկալ եք պատուանից գոռացեք։ Քո հետ խոսում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, տալիս է սանուն ազգարունը, սաղդ գնացեք ռուպեր առեք։ Ինքը ոնց է ձեզ սաղի դիմակարնել տալի, ռուպերները առեք։ Ու ասում է, ես քեզնից պահանջում եմ, որ դու հրաժարական տաս, obviously ինքը խուլ է, խլացել է իր ակնգա չգիտեմ ինչ ձենից, այդպես չի կարում լսի։ Լսցրեք, որ դուք իրան չեք վստահում։ Հիմարի մեկը, էլ ընկել ես փողոցները։ Anyway, sorry, այս էր այսօրվա վերլուծությունը, այդպես նյուանսներ կա, որ հիմա չեմ պատմում, բայց այսինքն կարևոր բաներ է կատարվում տարածաշրջանում, ջրիկության ժամանակ вообще չկա։ Լավ եղեք, առողջ եղեք։ Ամեն թախտաբիթի մի թողեք, որ հելնի ինգնի մեյդան։ Ռուպերները առնում, գոռում եք, թե իրան ինչ է պետք անել, որտեվ ինան դրել է հայվանի տեղ։ Всё, пока, լավ եղեք, բարի գիշեր։